Բարի առավոտ սիրելի հեռուստադիտող, ողջունում ենք ձեզ Կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում Կենտրոնի առավոտն է։ Մենք սկսում ենք մեր առավոտը բարձր տրամադրությամբ եւ լավ լիցքերով։ Ես կարծում եմ, եթե մենք լավ տրամադրություն չունենանք, օպերատորները կապահովեն մեր բարձր տրամադրությունը։ Հաստատ, այդ որ հաստատ։ Լույս բարի սիրելի հեռուստադիտողներ, այո, Կենտրոնում առավոտը եւ մենք սկսել ենք մեր աշխատանքը։ Անմիջական առավոտ ես կարծում եմ բոլորն են սպասում, մենք ձեզ պարգևել ենք ժպիտներ, հետաքրքիր նորություն եւ իհարկե համեղ խոհանոց։ Բարի առավոտ Համլետ։ Բարի առավոտ։ Լավ ես։ Ինչպես միշտ հոյակապ։ Հոյակապ, հոյակապ իհարկե։ Հոյակապ եւ հոյակապ ինչ ենք ուտելու այսօր։ Դե քանի որ տրամադրությունը հոյակապ է, նաեւ պատրաստել ենք հոյակապ ուտեստ մեր հարևան։ Անունն էլ կլինի հոյակապ։ Հոյակապ։ Չէ, ինքը արդեն անուն ունի, որը շատ հայտնի անուն է, մեր հարևան պետության ազգային ուտեստների ցանկից է, Չախոբիլի, Չախոբիլի։ Սիրում ես։ Իհարկե, այդ վրացերեն դի ասես, բայց այդ վրացական ակցենտով։ Չախոբիլի, չէ՞։ Ինչ է նշանակում Չախոբիլի։ Այսօր մեր առավոտը մարդիկ adekvat չեն այդքան։ Պատրաստել եղանակը գիտեմ։ Տեսնում եմ, որ adekvat չեն։ Դե ես քո մասին եմ խոսում։ Իմ մասին եմ խոսում։ Այո։ Ինչ է նշանակում, գիտես թե չէ։ Անկեղծ ասած չգիտեմ ինչ է նշանակում, զուտ պատրաստման եղանակը գիտեմ։ Ու այդպես ուզում եմ այսօր պատրաստեմ։ Եվ ինչ է մեզ պետք։ Մեզ հարկավոր է հավի միս, լոլիկ, շատ սոխ, սխտոր, մի փոքր շատ սոխ ասելուց ինչի՞ց նայեցին։ Շատ Որովհետև դու ես սոխի բողոքական։ Հակառակ ես սովորել եմ արդեն առանց սոխի չեք հասկանում, առանց սոխի չեմ կարող ոչ մի բան ուտել։ Եթե սոխը չլինի, ես չեմ ուտի, եթե սոխ չլինի, ավելին ասեմ։ Վաղը սոխով կրեմապուր կպատրաստեմ։ Եվ վրան քերիչով սոխտոր է անում։ Անպայման։ Եւ ավելին ասեմ, եթե դեսերտներն է պատրաստես առանց սոխի, էլ չեմ ուտել։ Իդեպ այն օրը բողոքում էիր, որ լիարժեք չես առողջացել, ասեմ որ սոխտոր շատ օգտագործես, կարողանաս։ Իսկ սոխ։ Սոխ նույնպես։ Սոխ նույնպես։ Դե մանրեասպան է սոխտորը։ Ժամանակին դեղամիջոց էր, իսկ դու։ Ես էլ էի դեղամիջոց ժամանակին։ Իսկ դու բողոքում ես։ Ես կուտեմ անպայման այսօր։ Շատ սոխ։ Շատ սոխ, էլ սոխ, լոլիկ, հավի միս, ինչպես արդեն ասեցի, մի փոքր տոմատի մածուկ, մի փոքր աջիկա, աղ, պղպեղ, ու հմուտ ձեռքեր։ Դե բարձր տրամադրությունը պարտադիր պայմանն է։ Այո։ Դե բարի ընթացք, ինչ ասեմ։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Վերջում կհամտեսենք։ Այո, դու վրացիներին բնորոշ կփորձես, չգիտեմ այդ ոնց է, երբ կգտնես կերպը։ Հա դե իհարկե իրենց այդ առոգանությամբ, տեմպով, ձեր բանկեցվածքով։ Անցնենք հետաքրքիր նորություններին։ Ես իդեպ ասեմ, որ այդքան խոսում էինք եւ քննադատում էինք, հա, հայտնի կնոջը, ով դատի էր տվել հայտնի ամուսնուն։ Հիշեցի ում մասին է խոսքը։ Ում մասին է խոսքը։ Ջոնի Դեփի կնոջը։ Այո։ Ես ասեմ, որ պարզվում է, որ Լոնդոնում կոսմետոլոգիայի եւ դեմքի պլաստիկ վիրահատության կենտրոնը նշել է աշխարհի ամենագեղեցիկ կնոջ անունը։ Եվ ով է նա։ Իսկինը։ Այո։ Բժիշկ Ջուլիան Սիլվան, դա սա էլ չէ, PR-ի կերպ է։ Օգտագործել է ոսկե հատման կանոնը գտնելու համար իդեալական դեմք ունեցող մարդուն։ Ըստ հետազոտության արդյունքների աշխարհի ամենագեղեցիկ կինը ճանաչվել ամերիկացի դերասանուհի Էմբեր Հերդը։ Նա իդեալական համամասնություն ունի, ներառյալ աչքերը, քիթը, շուրթերը, կզակն ու դեմքի ընդհանուր ձևը։ Սիլվան նաև նշել է, որ հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանը պարզվում է ունի իդեալական հոնքեր, դերասանուհի Սքարլետ Յոհանսը իդեալական աչքեր, իսկ մոդել Էմիլի Ռատակովսկին իդեալական շուրթեր։ Հիմա այդ բոլորին որ միացնես իրար կլինի իդեալական կին, այսինքն։ Դե իդեալական կինը արդեն գտնվել է, որ ամեն ինչ, չգիտեմ, որ կանոններին, ինչ որ ես կարծում եմ, որ ինքերուհու կլինիկան է եղել, ինքերուհու պլաստիկ, չգիտեմ ինչն է, Չէ, այստեղ կարծում եմ խնդիրը հետևյալն է։ Հիմա փորձել անունը սև PR-ից հանել ուրիշ հարթակ, որովհետև դե բնականաբար պիտի քննադատություններ լինեն բազում։ Հիմա գոնե թե ներկայացնել, որ ինքը ամենագեղեցիկ կինն է ճանաչվում։ Այդ պարամետրերի եւ հնարավոր է, որ կլինեն որոշակի օրինակ պայմանագրեր տարբեր կոսմետոլոգիական կազմակերպությունների հետ, որովհետեւ ասում են, չէ, սկսել են դադարեցնել նրա հետ աշխատանքը հիմա էլ։ Դե հուսանք սա փրկության օղակ կլինի իր կարիերայի, կկարողանա։ Իսկ ես հավատացում եմ, սա ընդամենը 1-2 տարի անց վստահաբար կմոռացվի, մարդիկ կանցնեն մեկ այլ զույգի քննադատության եւ ամեն ինչ կմնա անցյալում։ Իսկ ահա հաջորդ զույգը էլի մեր Քիմ Քարդաշյանն է, որ պարզվում է, որ նա հաշտվել է Քանյե Ուեսթի հետ։
այն վերջին հայրերի տոններ, չէ՞, վերջերս նշվում Միացյալ Նահանգներում շատ Այո, գեղեցիկ հաճելի անակնկալներ էր արել երեխաների։ Այո, սկսել են շփվել եւ ասենք, որ Քարդաշյանը պատմել է, թե ինչպես են ինքն ու рэփերը նշել հայրերի օրը։ Երեխաներն ամբողջը նրա հետ են անցկացրել, իսկ հետո մենք մեծ ընթրիք ենք ունեցել հայրերի օրվա առիթով։ Հաղորդման ընթացքում ասել է Աստղը, նա նաև նշել է, որ այդ օրը ցանկացել է իր հարգանքն արտահայտել մարդկանց նկատմամբ, որոնք դաստիարակել են իրեն եւ զբաղվում են իր երեխաների դաստիարակությամբ։ Իդեպ Քանյե ու Քիմ Քարդաշյանը պաշտոնապես ամուսնացվել են 22-ի մարտին, իսկ ահա հիմա կսկսեն նորից հանդիպել։ Հա ինչ։ Այս հունիսն էլ որ չհաշվենք, հուլիսից կարող են արդեն նորից հանդիպել։ Օգոստոսին նրանք կհայտարարեն իրենց նշանադրության մասին, սեպտեմբերին որպես լավ սեզոն, էժան։ Դուք Անուշին լսեք, Անուշը ճիշտ է ասում։ Ամուսնանա։ Ճիշտ խորհուրդներ է տա։ Չակոբինը։ Մենք կազմակերպում ենք Այո։ ամենամեծ հայկական հարսանիքը։ Դե փեսան։ Ես կլինեմ պրոդյուսերը։ Այո։ Ես առաջարկում եմ Կարապելիչի հայկի տարածքում էլ անել։ Այո։ Հիմա կարծում ես նրանք քեզ լսում են։ Քիմ Քարդաշյան, մենք դες առաջարկում ենք ձեր հաջորդ հարսանիքը մեր հայտնի հայ փեսայի հետ։ Անել Կարապելիչում, խոհարարը կա, հաղորդավարը կա, կազմակերպիչը կա, էլ ինչ է պետք երջանիկ լինելու համար։ Օպերատորները կան, ռեժիսորը կա։ Ճացա։ Լուսաբանումներ կլինի վստահաբար կգտնենք։ Կա։ Այո, բայց պարզվում է, որ մեկ այլ հայտնի դերասանուհի հոլիվուդյան Սանդրա Բալոկը ինձ համար ամենալավերից մեկը, ընտիր դերասանուհի 57 տարեկանում որոշել է դադարեցնել եւ հանգիստ վերցնել։ Եվ ասում է, որ ես սպառվել եմ ու հոգնել եւ այլեւս չեմ կարող ճիշտ խելամիտ որոշումներ կայացնել։ Ես չեմ ցանկանում ստիպված լինել հարմարվել ինչ որ մեկի գրաֆիկին, բացի իմից, դերասանուհին սկսել է անհանգստանալ, որ նկարահանումներում ծանրաբեռնվածությունը կարող է բացասական անդրադարձ ունենալ իր անձնական կյանքի վրա։ Դերասանուհին 2 որդեգիր երեխա ունի, 12-ամյա որդին Լուի Բարդոն եւ 10-ամյա դուստերը Լեյլան։ 2015-ից Սանդրա Բալոկն ապրում է լուսանկարիչ Բրայան Ռենդալի հետ։ Ես ասեմ նրան, որպեսզի չկորցնենք միլիոնները, ինքը կարող է դադար վերցնել, հանգստանալ, ես իր փոխարեն խաղամ։ Հետո հենց որոշի հետ վերադառնալ, խնդրեմ, սիրով։ Ինչու ոչ։ Հա ինչ։ Ինչու ոչ։ Արի փորձենք կոնտակտ հաստատել։ Կգրեմ։ Ասենք Սանդրա ջան։ Ինստագրամյան Հետ չմտածես։ Քեզ փոխարինող կա։ Դու հանգիստ գնա հանգստացիր։ Թող քո կարիերան շարունակող կա, կարճ ասած։ Բայց իրականում, եթե հումորը դնենք մի կողմ, պետք է կյանքում եւ կարիերայի ընթացքում գտնել այդ տեսակ մի հատ sense դաթարանման մի բան, թեկուզ դա կլինի 1 տարի, 2 տարի կամ 5 ամիս։ Ես կարծում եմ հայտնի համավարակը տվեց այդ հնարավորությունը շատ ու շատ ստեղծագործողների 2 տարի հանգստանալ։ Դե բայց մի քիչ դա դեպրեսիվ էր, մի քիչ դա խնդրահարույց էր, որովհետեւ այնուամենայնիվ դու մտածում էիր։ Իրականում այո, մեզ մոտ կա այդ խնդիրը, որովհետեւ ել չեմ ասում, եթե նման միլիոնների բարձրացության մասին լինի, չնայած քանի որ կան արդեն կուտակված մեծ միլիոններ, դու կարող ես քեզ թույլ տալ վերցնել հանգիստ։ 1 տարի ոչինչ չանել։ Այո, որովհետեւ շատ ճիշտ է ասում, առհասարակ հատկապես այս մասնագիտությունը, դերասանի մասնագիտությունը, որ շատերին թվում է թե առանձնապես անելիք չկա, իսկապես կարող է սպառել մարդուն, նախ որովհետև դու անընդհատ առիթ ունես մտածելու այդ կերպարի մասին, որը դու չես, ինչ որ մեկն է, եւ այդ կերպարի հոգեվիճակները, ձև այո, սկսում է կուտակվել անընդհատ քո վրա։ Եվ բազում այսպիսի կերպարներ, եթե դու իսկապես ստեղծում ես այդ կերպարը քո ներսում, իրենք լուրջ, այո, դեպրեսիվ խնդիրներ կարող են։ Մարմնի վրա ինչքան են աշխատում, այդ մարմնի կառուցվածքի, կեցվածքի, այո, ոմանք գիրանում են, ոմանք տարբեր կերպարներ իհարկե։ Այո, եւ հանուն դերի։ Ոչինչ, լուծումը գտանք։ Անցնենք Սանդրա Բալոկից Ջեսիկա Չիզթեյնին, ասում են, որ օսկարակիր դերասանուհին Լոնդոնում մասնակցել է Paramount-ի կազմակերպած միջոցառմանը, որը նվիրված էր Մեծ Բրիտանիայում սթրիմինգային հարթակի թողարկմանը։ Կարմիրահեր գեղեցկուհին միջոցառման համար ընտրել էր Զուհար Մուրադի ռոմանտիկ կոստյումը։ Իմիջիայլոց ես գիտեմ, որ նա առհասարակ կարում է հարսանյաց գեստներ եւ կարողացել է արդեն աշխարհահռչակ դառնալ։
պրովոկացիոն դեկոլտեյով, բլուզ եւ դասական սև տաբատ։ Հագուստը հաջողությամբ ընդգծել է դերասանուհու կազմվածքը, ի դեպ դերասանուհու ընտրած հագուստը եւս մեկ անգամ վկայում է այն մասին, որ նա առանձնակի սեր ունի սև սպիտակ գամմայի հանդեպ։ Դե սա կարծում եմ համարվում է դասական գույն։ Սևը եւ սպիտակը։ Անկախ նրանից ինչ միջոցառման համար է, անգամ հարսանեկան արարողությունների ժամանակ այն չի համարվում որպես վատ գույն, սևը եւ համարվում է որպես դասական ընտրված գույն։ Բայց դա գիտես, ինձ թվում է դա այն պահեստային տարբերակն է լինում միշտ, որ չես գտնում ինչ հագնես, ասում ես լավ, այս սևը կհագնեմ կամ այս սպիտակը կհագնեմ, որովհետեւ սպիտակը սևը։ Ես ի դեպ ասեմ, որ հայտնի չինացի հարսանյաց գեստների հիմա անունը կհիշեմ դիզայներ կա, էլի աշխարհահռչակ, ի դեպ ինքը շատ հետաքրքիր լուծումներ է տալիս, միշտ տեսնում ես, որ նրա սպիտակ ճերմակ հագուստի վրա կարող է լինել սև երկար գոտի, եւ վերջերս ես նաեւ նկատել եմ նոր անուն, նոր է այս հարթակում ձևավորվում, ռուս էլի հարսանյաց գեստերի նորա դիզայներ, որը ճիշտ նույն լուծումներն է տալիս, սև որևէ ժանյակով լուծում կա սպիտակ հարսանյաց գեստների վրա։ Բայց կարող է լինել, շատ ես պատկերացրեցի։ Շատ գեղեցիկ, եթե սև կոստյում էլ հագնի փեսան, կարող է լինել բավական հետաքրքիր։ Այսպիսի թոհու բոհ է Հոլիվուդում, սիրելի հեռուստադիտողներ, հետո կանդրադառնանք Երևանյան թոհու բոհին, ինչ է տեղի ունենում մեր մայրաքաղաքում, բայց միայն լավ երաժշտությունից հետո։ Համեցեք։ Ահա, հիմա անդրադառնանք Երևանում տեղի ունեցող իրադարձություններին, ես սիրով ուզում ներկայացնել տաղավարի իմ հյուրերին ԱՄՆ դեսպանատան կրթական եւ մշակութային ծրագրերի մասնագետ Հասմիկ Միքայելյան, բարի առավոտ։ Բարի առավոտ։ Եվ Երևանի պետական համալսարանի միջազգային համագործակցության վարչության պետ ամերիկագիտության ծրագրի տնօրեն Ալեքսանդր Մարկարով։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Ես ուզում եմ անդրադառնալ այս միջոցառում, ասենք, ոնց կոչենք, հա, դրան, չգիտեմ, այդ վերջին իրադարձություններին, որոնք հիմա պիտի լինեն, խնդրեմ։ Ով ուզում է կարող է սկսել։ Նախ եւ առաջ շնորհակալություն հրավերի համար։ Մենք այստեղ ենք իրական խոսելու ամերիկագիտության ծրագրի մասին, որը ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ նոր է մեկնարկում այդ ծրագիրը։ Ոչ, ծրագիրը մեկնարկել է առաջին ընդունելությունը եղել է 2021 թվականին։ Մենք այժմ շարունակում ենք հավաքագրման գործընթացը երկրորդ տարվա արդեն ուսանողական ուս տարվա ընդունելությունն է սկսվել եւ ծրագիրը մի քանի կոմպոնենտներից է բաղկացած եւ հետազոտական եւ մագիստրոսական եւ յուրահատուկ է, քանի որ նմանատիպ ծրագիր Հայաստանում գոյություն չունի, նախաձեռնվել է 2019 թվականից եւ ԱՄՆ դեսպանատան գործընկերը Երևան պետական համալսարանն է, որը իր միջազգային հարաբերությունների ֆակուլտետի շրջանակներում ծրագիրը սկսել է եւ հակիրճ նաեւ ասեմ, որ ծրագրի համագործակցության հիմքում նաեւ Արիզոնայի պետական համալսարանի հետ համագործակցությունն է։ Սա նշանակում է, որ ուսանողները կարող են ունենալ փորձի փոխանակում սովորելու վերապատրաստվելու, թե Սա նշանակում է, որ դասախոսներ ունեցան այդ հնարավորությունը։ Մեկն էր 2021 թվականին Արիզոնայի պետական համալսարան մշակելու իրենց կուրսերը, յուրաքանչյուր 6 դասախոս գործուղվեց եւ յուրաքանչյուրը մշակեցին երկուական կուրս, որը որ հիմա դասավանդվում է արդեն իսկ բուհում ծրագրի շրջանակներում, ուսանողների փոխանակման հետ կապված քննարկվում է, քանի որ ինչպես բոլորս գիտենք դա թանկ հաճույք է, բայց համենայն դեպս կապը Արիզոնայի պետական համալսարանների հետ մեզ թույլ է տալիս համենայն դեպս նույնիսկ վիրտուալ դաշտում այդ հնարավորությունը ընձեռել ուսանողներին, որ լսեն ամերիկացի դասախոսներին, մասնակցեն քննարկումներին, հարցերը տան եւ կենտրոնանան արդիական խնդիրների վրա։ Պաստորեն, որի՞րդ անգամն է, որ երկրորդ, հա? Երկրորդ տարին է, որ արդեն երկրորդ տարին է, որ ընդունելություն կա։ Ես ուզում եմ հարցնել պարոն Մարկարով, քանի որ 19 թվականին Պաստորեն մտածվել է, հա, ծրագիրը եւ արդեն իրականացվել է, հիմա երկրորդ տարին է։ Դուք որպես դասախոս, ով առեթուն է արդեն խոսելու այս, չգիտեմ, նոր մասնագիտություն ասեմ կամ ինչ ասեմ, սրա վերաբերյալ։ Շարունակվում է, որովհետեւ իսկապես ինքը հետաքրքիր է ուսանողության կողմից եղավ, չգիտեմ, մեծ հետաքրքրություն եւ սրա առանձնահատկությունը ինչ է տալիս, եթե համարենք, որ ինքը լավ նոր առարկա է, եթե կարելի է տենց համարել։ Նոր ծրագիր է կարելի է ասել, հա, որովհետեւ կամ ծրագրի մեջ ինչ առանձնահատկություններ կան։ Շատ ճիշտ է նշվել, որ Հայաստանում առաջի անգամ ուսանողներին առաջարկում է
ստանալ մագիստրոսական կոչումը ամերիկագիտության ոլորտում, միաժամանակ նրանք ստանում են մասնագիտությունը եւ դիպլոմը որպես միջազգայնագետ, այսինքն նրանք ունեն լայն դաշտը, նրանք ունեն համապատասխան ուսումնասիրության օբյեկտը, որը միջազգային հարաբերություններն են, եւ նրանք ունեն շատ կիրառական կարեւոր ոլորտը, որտեղ նրանք կարող են մասնագիտանալ, դա ամերիկագիտությունն է։ Եվ ասելով ամերիկագիտություն, մենք դա հասկանում ենք լայն իմաստով, այսինքն ուսանողները ստանում են գիտելիքները եւ ամերիկյան ներքին քաղաքականության մասին, նրանք կարող են հետագայում որպես վերլուծաբան իրականացնեն գործողությունները, որոնք թույլ կտան հասկանալ ներքին գործընթացները Միացյալ Նահանգներում, հասկանան թե ինչպես են տեղի ունենում որոշումների կայացման գործընթացը, նրանք ստանում են գիտելիքները Ամերիկայի տարբեր ոլորտների վերաբերյալ, նրանք կարող են հետագայում վերլուծել, թե ինչպես է զարգացել, չգիտեմ, կոնստրուկտիվիզմը Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության մեջ, նրանք կարող են վերլուծել Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունը ինչպես գլոբալ, այդպես էլ տարածաշրջանային առումով, այսինքն եթե մենք տեսնենք ինչ է դա տալիս, դա ըստեյության արձագանք է այն կարիքներին, որը եղել է Հայաստանում, պատրաստել միջազգայնագետներին եւ լայն իմաստով մասնագետներին, որոնք հասկանում են ինչն է Միացյալ Նահանգները, ինչպես է տեղի ունենում ամերիկյան քաղաքականությունը, չնայած գուցե ոչ մեկը չգիտի դա մասին, կամ շատ քիչ է գիտեն, եւ ինչպես կա Հայաստանում հələ հարցրեք բոլորը քաղաքականությունից իդեալական մոտավորապես 3 միլիոն քաղաքագետ ունենք համաշխարհում, մոտավորապես։ Այնպես որ այստեղ դեռ ֆուտբոլի մասնագետ, եղանակի մասնագետ եւ քաղաքագետ։ Դրա պակասը չունենք։ Բազում խորհուրդ տվողներ։ Ծրագրի կարիքը ոնց որ չկա։ Դրա համար մենք ուզում ենք մի փոքր առանձնանանք, որ նաեւ մասնագետներին մասնագիտական կրթությունը տրամադրենք եւ այս մասնագիտական կրթության շրջանակներում նույնիսկ եմ ասում արձագանքում ենք եւ երկրի կարիքներին եւ որոշ իմաստով Միացյալ Նահանգների կարիքներին, որովհետեւ դա ըստեյության համատեղ ծրագիրն է։ Ցանկությունն է եղել Երևանի պետական համալսարանից ունենալ այդպիսի ծրագիր պատրաստել մասնագետներին եւ առաջի հայտը մենք ներկայացրել ենք բավականին վաղուց 19 թվականից դա դարձավ իրականություն շնորհիվ Միացյալ Նահանգների դեսպանատան ֆինանսական նաև օժանդակությանը գաղափարները համատեղ ենք մշակել եւ գաղափարները կյանքի կոչելու համար բնականաբար մեզ օգնել են նաև մեր գործընկերներ Արիզոնայի նահանգի համալսարանից, Arizona State University-ից, որ ում հետ մենք աշխատում ենք արդեն համարյա 20 տարի։ Տարբեր ծրագրերի շրջանակներում մենք բացել ենք եւ հանրային կառավարման մասնագիտությունը համալսարանում համատեղ Արիզոնայի հետ, հիմա աշխատում ենք American Studies ամերիկագիտության ծրագրի շրջանակներում եւ ըստեյության դա երկարատև համագործակցություն է ամերիկյան մեր գործընկերների հետ, որը ես վստահ եմ ընդլայնվելու է, որովհետև հենց մենք հիմա գործընթացի մեջ ենք դառնալու ամերիկագիտության համաշխարհային ասոցիացիայի անդամ եւ դա ընդլայնելու է հնարավորությունները եւ տվյալ ծրագրի համար եւ ընդհանուր առմամբ համալսարանի համար, որը իր նորարարությամբ աչքի է ընկնում վերջի տարիների ընթացքում բնականաբար։ Տիկին Միքայելյանը ինչպես հասկացա նշեց, որ 6 հոգի է, հա, դասախոսներից մեկն էլ վերապատրաստման, որից մեկը դուք եք։ Չէ, տվյալ պարագայում ես իմ վերապատրաստման մասը կյանքի անցել եմ մի քիչ ավելի շուտ, չնայած պարզը որ վերապատրաստումը միշտ անհրաժեշտ է, եղել են երիտասարդ, ես եմ երիտասարդ, բայց ավելի երիտասարդ գործընկերներ, որոնք սովորել են կամ աշխատել են համատեղ Արիզոնայի դասախոսների հետ, անում էին shadowing, այդպես կոչեցյալ, այսինքն նրանք միասին իրենց հետ մշակել են դասընթացներ, ուսումնական կմախ կա, այսինքն ինչն է պետք սովորել, ինչպես է պետք սովորել, մենք մշակել ենք միասին, իսկ նյութականացումը, այդպես ասենք, մարդկային ռեսուրսի ներառումը արդեն շտկվել է, բյուրեղացել է անմիջականորեն Արիզոնայում եւ այս մարդիկ սովորել են արիզոնացիների հետ միասին մշակել են առարկաները, նաև վերապատրաստվել են դասավանդման մեթոդների մեջ, հա, այսինքն ինչպես դարձնել ծրագիրը ավելի հետաքրքիր ուսանողներին, հա, որտեղ նույն բանը կարելի է պատմել եւ 4 ձևով եւ բավականին, այո, ոչ միայն սև ու սպիտակ, այլ նաև բազմաթիվ այլ երանգներով, ոչ միայն մոխրագույն։ Մատուցման կերպը միշտ շատ կարեւոր է, մատուցումը այսօր կարեւոր է, հատկապես այսօր, երբ որ ուսանողը դառնում է ավելի մեծ պահանջները դնելով դասախոսների առջև, բուհի առջև նպատակ ունենալով դառնալ ավելի մրցակցային այս շուկայում, որը բնականաբար այդքան էլ մեծ չի։ Եվ մենք փորձում ենք պատրաստել մասնագետներին ոչ միայն հայկական շուկայի համար, այլ բնականաբար նաև գլոբալ շուկայի համար, որտեղ մեր մասնագետները կարող են լինեն պահանջված։ Այդպիսով, որ 6 երիտասարդ մասնագետները, որոնք վերապատրաստվել են Արիզոնայում, նրանք բոլորը վերադարձան Հայաստան,
Այո, ուզում եմ հարցնել ինչ ժամկետի մասին։ 1 տարի ուղիղ 1 Մեկ տարի։ կիսամյակ։ Մեկ Մեկ կիսամյակի ընթացքում նրանք վերապատրաստվում վերադառնում են նոր նրանք վերադառնում են եւ արդեն դասավանդում են համալսարանում։ Մենք ունենք տարբերակները, հա, բնականաբար որ ուսումը արդեն տեղի է ունենում դեմադեմ, հա, face to face տարբերակով։ Դրանց անհրաժեշտության դեպքում շատ հանձնվադեպ կազմակերպում են դասընթացները նաեւ on-line եւ հենց Արիզոնայի մասնագետները դասավանդելու են մեր մոտ on-line տարբերակով, չնայած ժամանակային տարբերությունը բավականին մեծ է, բայց դա չի խանգարում մեզ տարվա մեջ իրականացնել առնվազն մի քանի գիտական միջոցառումներ, որոնց մեջ մասնակցում են եւ ամերիկյան կողմը եւ հայկական կողմը։ Ինձ հետաքրքրեց, օրինակ, ենթադրենք այդ նույն դասախոսները, ովքեր վերադարձել են այստեղ, իրենք հնարավորություն չունեն արդյոք իրենք էլ իրենց, որ ասում եմ, փոխանցումը կատարել նաեւ մյուս գործընկերներին, թե չէ պետք է TOT, այսինքն դա դասական TOT մոդելն է, այսինքն training of trainers, երբ որ մարդիկ վերապատրաստում են, հետո վերադառնում են ու ներկայացնում են իրենց փորձը, դա նորմալ պրակտիկան է եւ այս պրակտիկան իրականացվում է համալսարանում ոչ միայն Արիզոնա գնացող ուսանողների կողմից, այլ շատ անգամ այն մարդկանց կողմից, որոնք իրականացնում են գործողումներ, հա, տարբեր ծրագրեր կան, բացի ամերիկյան դեսպանատան ծրագրերից մենք իրականացնում ենք ենթադրենք մոտավորապես 60+/-ի հետ Erasmus+ ծրագրերը, եվրոպական ծրագրերը, որոնց շրջանակներում դասախոսները մեկնում են կարճաժամկետ կամ միջնաժամկետ գործողումներին, վերադառնալուց հետո նրանք ներկայացնում են իրենց փորձը համալսարանի գործընկերներին։ Իսկ մեր վարչության շրջանակներում իրականացում են բարբերաբար վերապատրաստումներ համալսարանականների համար մի քանի ուղղություններով, ինչպես գրել դրամաշնորհներ, ինչպես իրականացնել դրամաշնորհներ եւ ինչպես դինել միջազգայնացված ընդհանուր առմամբ։ Հետաքրքիր բան նշեցիք, ես դա էի ուզում հարցնել, ասենք մինչ այս պահը, երբ չկար այս ծրագիրը եւ կար այն ուսումնման մեթոդը ինչ որ կար։ Երբ մենք խոսում ենք, ասում եք ամերիկյան քաղաքականության առանձնահատկությունների, չգիտեմ, դրանց մասին ինֆորմացիա իմանալու համար, արդյոք շատ է տարբերվում։ Ես չգիտեմ, քաղաքականությունը առհասարակ մեկ մոդել է, թե ամեն երկիր ունի իր մոդելը, եւ արդյոք այսօր այդ համեմատության մեջ մենք իսկապես ինչ որ մեր ուսանողները, ովքեր սովորում են հատկապես այդ ֆակուլտետում, լուրջ տարբերություն կարող են տեսնել։ Եթե մենք խոսում ենք քաղաքականության մասին, մենք կարող ենք փոխարինել քաղաքականություն բառը մեկ բառով իշխանություն, եւ ըստ էության մենք կարող ենք ասել, որ քաղաքականությունը դա պայքար է իշխանության համար։ Լինի դա երկրի ներսում, որտեղ ընտրությունները կարելի է ասել դա քաղաքացիական պատերազմ է ուղղակի խաղաղ եղանակներով, կամ լինի դա համաշխարհային տրենդ, պայքար է իշխանության համար, մենք դրա ականատես ենք լինում վերջի մի քանի հազար տարվա ընթացքում եւ տարածաշրջանում եւ գլոբալ առումով, դրա համար եթե կամ երբ ուսանողները սովորում են թե ինչն է ամերիկյան քաղաքականությունը, նրանք սովորում են ըստեյության այն պատմությունը, այն դինամիկան, թե ինչպես Միացյալ Նահանգներում սկզբից համապատասխան կոլոնիստները հասան իշխանությանը, հա, իսկ ըստեյության Միացյալ Նահանգների պատմությունը եւ ձևավորումը դա եւս եղել է պայքար անկախության համար եւ ինքնորոշման համար, այսինքն եւս մի դաս վեր տարածաշրջանի համար եւ ինչպես այս անկախացած գաղութները դարձան աստիճանաբար ինստիտուցիոնալիզացված ժողովրդավարություն, այսինքն դա եւս մեկ կարևոր խնդիր է մեր համար հասկանալ, որ ոչ միայն անկախությունն է, ոչ միայն ինքնորոշումն է կարևոր, այլ նաեւ ինչպես ժողովրդավարությունները ստեղծվում էր աստիճանաբար, հա, որտեղ Միացյալ Նահանգները 150 տարի առաջ, իսկ 60 տարի առաջ եւ այսօր նրանք երկու տարբեր երկրներն են, երկու տարբեր ժողովրդավարություններն են։ Դրա մասին մենք սովորում ենք շատ լավ ասացիք, Մակիավելիին հիշեցի, որ շատ ճիշտ է փաստորեն բնութագրել ստեղծագործությունը, ավելի շատ իշխանություն, չնայած որ խոսվում է կառավարման մեթոդի մասին։ Քայլյանի, եթե դուք տաս մի հարցամ, հա, Տիկին Քայլյան, մշակութային ինչ ծրագրեր կամ նույն այս ծրագիրը արդյոք հնարավոր չէ իրականացնել հետաքրքիր է մշակութային բուհերի հետ եւ այդ նույն վերապատրաստումը, որովհետեւ ինչու եմ ասում։ Մենք ավարտել ենք ես եւ Անուշը թատրոնի կինոյի պետական ինստիտուտը եւ ես լսում էի մեր խոսակցությունը ու հասկացա, որ բավական մեծ բաց կա նույնիսկ մշակութային բուհերի, հատկապես մշակութային բուհերի դեպքում sense ասած, որովհետեւ դասախոսների վերապատրաստման խնդիր կա եւ այլն եւ այլն եւ այլն։ Հնարավոր չէ իրականացնել նաեւ այդ բուհերի հետ այս ծրագիրը։ Խոսքի ենթադրում եմ դուք ավելի շատ շեշտը դնում եք համալսարանների միջև համագործակցային ծրագրեր, որոնք որ կարող են նպաստել տվյալ բուհի զարգացմանը եւ նոր կապեր ստեղծել տարբեր բուհերի միջև, այս դեպքում Միացյալ Նահանգների բուհերի եւ Հայաստանի բուհերի միջև։
իրականում նմանատիպ ծրագրեր ավելի շատ կային, որ մի 15 տարի, 20 տարի առաջ մեկնարկել էին, բայց ծրագրերը շատ ծավալուն են եւ բարբերաբար բոլոր համալսարանները սկսեցին գտնել հնարավորություններ ստեղծել այդ կապերը ինքնուրույն եւ մենք դեսպանատան հանրային դիվանագիտության բաժինս աշխատում է այն ուղղությամբ, որ բերում է մասնագետներ Հայաստան։ Մենք աշխատում ենք բոլոր բուհերի հետ, ներառյալ կինո եւ թատրոնի բուհերի հետ ենք ունեցել բավականին երկարաժամկետ համագործակցություն, երբ մենք Միացյալ Նահանգներից դասախոսներ ենք բերում, որոնք գործողում են Հայաստան կես տարով, 1 տարով կամ կարճաժամկետ մաստեր կլասերի համար, բայց հիմնականում եթե մեզ պետք է աշխատել ուսումնական ծրագրերի վրա, այդ դեպքում ավելի երկարաժամկետ եւ նմանատիպ համագործակցություն ենք ունենում։ Ունեցել ենք շատ ավելի հետաքրքիր կինոյի դաշտում շատ հետաքրքիր համագործակցություն ենք ունեցել վավերագրական ֆիլմերի, ամերիկյան վավերագրական ֆիլմերի ոլորտում նույն ռեժիսորները, որոնք որ Օսկար ստացած ռեժիսորներ Հայաստան են եկել աշխատել են եւ այլն։ Տեսեք, Միացյալ Նահանգները ինքը մեծ լայն հնարավորություններ ունեցող է։ Եվ եթե մենք կարողանանք թեկուզ լավ, ենթադրենք մեր դասախոսները չեն կարողանում գնալ, չկա հնարավորություն, գոնե մենք բերենք համաշխարհային այնպիսի դեմքերի, որ այդ դեմքերը կարողանան թեկուզ մի կարճ ժամանակահատվածում, դա կլինի ամիս կամ մի քանի ամիսներ, այդ փորձի փոխանակումով իրենց ոնց որ ասած մաստեր կլասերով փորձեն զարգացնել մեր բուհերը։ Խոսքը մենակ թատրոնի կինոյի մասին չի, տեխնիկ կոնսերվատորիան, Գեղարվեստի ակադեմիան եւ այլն։ Շատ մենք բոլոր բուհերի հետ աշխատել ենք, նույն Գեղարվեստի ակադեմիան, նույն կոնսերվատորիան եւ շարունակում ենք աշխատել եւ նմանատիպ ծրագրեր կան եւ սովորաբար միջազգային բաժնի ներկայացուցիչները գիտեն այդ ծրագրերի մասին եւ դիմում են մեզ եւ համագործակցությունը շարունակում ենք։ Ասեմ իդեպ, որ նաեւ հնարավորություններ կան նաեւ դա մեր դասախոսների համար մեկնել Միացյալ Նահանգների բուհեր եւ այնտեղ աշխատել, նմանատիպ ծրագրեր կան, ուղղակի այստեղ կարևոր պայմանը նաեւ ոչ միայն իհարկե իրենց մասնագիտական, բացի մասնագիտական իրենց այդ բագաժը, որ ամբողջական ունեն, այլ նաեւ անգլերեն լեզվի իմացությունն է, որովհետեւ իրենք պետք է գնան սովորաբար մեր փորձը ցույց էր տվել, որ այդ դաշտից չեն դիմում, որովհետեւ այդ բոլոր մրցակցային ծրագրեր են, ես այս պահին խոսում եմ մենակ Fulbright դասախոսական ծրագրի մասին, երբ յուրաքանչյուր մասնագետ այդ ոլորտի կարող է դիմել, բայց հարցազրույցներ եւ աշխատանքը Միացյալ Նահանգներում անգլերեն լեզվի, բայց հենց գալիս հասնել լեզվին, այդտեղ արդեն։ Ես այդտեղ եղել է դեպքեր, որ փորձել եմ կապվել հասկանալու, որովհետեւ եղել են նաեւ տարբեր ծրագրեր, ես էջին գրանցված եմ եւ անընդհատ տեսնում եմ որոշակի հայտարարություններ, բայց ենք կարողացել ունենալ համագործակցություն։ Հիմա տեսեք, կան մարդիկ, օրինակ ես, որն ունի մագիստրական արդեն աստիճան, բայց ինքը չի դասավանդում այս պահին եւ դասախոս չի։ Եվ այսինքն երբ կլինեն որոշակի ծրագրեր, որտեղ կարող են, լինել մարդիկ, ովքեր կարող են ներգրաված լինել եւ գնալ վերապատրաստվել, այնտեղի հետաքրքիր փորձ իմանալ գալ այստեղ, որովհետեւ ինչպես դուք ասացիք, ես ուսման տարիներին, հենց մագիստրական տարիներն էր, որ առիթ ունեցա մի հայ ազգությամբ, բայց երկար տարիներ Ամերիկայում ապրած, բեմական խոսք աշխատած ամենատարբեր հոլիվուդյան ճանաչված աստղերի հետ ինքն եկել էր այստեղ մաստեր կլաս անցկացնելու եւ ես ներկայ եմ եղել այդ դասընթացների։ Բայց հիմա տեսեք, եթե լինի այդպիսի ծրագիր, որտեղ ես չկամ որպես դասախոս, ի պաշտոնե, բայց ես գիտեմ ենթադրենք լեզուն եւ ես ունեմ աստիճան եւ դասավանդելու եւ ինչու՞ չէ, նաեւ փոխանցելու, ես բազորեն չեմ կարող ներգրավել այդ ծրագրում եւ այդտեղ լինում է դիսբալանս, նրանք ովքեր կարող են չեն գնում, այո, չէ, դու իրավունք ունես դասավանդելու, երբ արդեն մագիստրատուրան ավարտել ես, բայց եթե դու որևէ ինստիտուտի պրակտիկ փորձ ունես, որովհետև դու ունես դու քո դպրոցը եւ դասավ չես կարող, որովհետև դու գրանցված դասախոս չես որևէ բուհի, ով կարող է համագործակցություն։ Խոսքը գնում է կոնկրետ, այս դեպքում մենք խոսեցինք կոնկրետ Fulbright ծրագրի մասին։ Այո, չէ, բուհի անունից չի, բայց դուք պետք է լինեք դասավանդող դասախոս, երբ խոսքը գնում է կոնկրետ Fulbright ծրագրի մասին։ Ես նկատի ունեի արդյոք չի կարող ծրագիրը լինել այնքան ճկուն, որ կարողանա գտնել այնպիսի անհատների, ովքեր գալուց հետո էլ կարող են իհարկե դասավանդել եւ այդ փորձը փոխանցել, բայց ինչ-ինչ պատճառներով ունենալ սեփական դպրոց, ունենալ սեփական զբաղվածություն, չկան բուհի դասախոսական անձնակազմի մեջ։ Ասեմ ձեզ նաև կան ամառվա ծրագրեր, կարճաժամկետ փորձի փոխանակման ծրագրեր նույնպես, հենց ժուրնալիստիկայի ոլորտում, որտեղ որ ոչ միայն ուղղակի շեշտված է դասավանդումը, այլ ավելի
շատ շեշտադրվում է ինչպես եք դուք կարողանալ փոխանցել եւ ինչպես եք դուք ապացուցում, որ դուք արդեն այդ գործընթացը սկսել եք, եթե ձեր հեռուստաընկերության կից ունեք ինչ որ դպրոց, որտեղ որ վերապատրաստում եք երիտասարդ ժուրնալիստներին, դա էլ կարող է համարվել որպես դասավանդման եւ փորձի փոխանակման, ինչպես դուք հենց սկզբից նշեցիք, որ ինչքան կարեւոր է այդ փոխանակումը։ Դե ես կարծում եմ հենց մագիստրատուրան դրա համար է ավարտում ուսանողը, որպեսզի արդեն իսկ իրավունք ստանա դասավանդելու, այսինքն ինքը ունի բավարար գիտելիք եւ պոտենցիալ աշխատելու երեխաների հետ։ Անդրադառնալով այս ծրագրին, ես կուզեի հարցնել, հետաքրքիր է ուսանողության հետաքրքրվածությունը, դուք առիթ ունեք անընդհատ նրանց հետ աշխատելու, այս ծրագիրը նրանց համար ինչ է, չգիտեմ, լայն հնարավորություններ, թե ընդամենը ինֆորմացիայի, չգիտեմ, լավ բազա, որ կարող է ստանալ ուսման ընթացքում։ Ինֆորմացիան այսօր կարելի է ստանալ ուղղակի ցանցից, այսինքն խնդիրը դրանում չի, որ մենք տրամադրենք տեղեկություն կարելի է ստանալ տարբեր աղբյուրներից այսօր։ Խնդիրը դրանում է, որ մենք սովորում ենք երեխեքին այդվում նաև սովորել, մենք սովորացնում ենք երեխեքին ուսանողներին իրականացնել վերլուծական աշխատանքներ եւ շեշտադրումներից մեկը ծրագրի շրջանակներում այդվում նաև եղել է ժամանակակից մեթոդների կիրառումը իրականության վերլուծության համար։ Այսինքն կարելի է դա անել տաքսիստի տարբերակով, սոցիոլոգիական հարցումների տեսակներից մեկը, տաքսիստներից ձեռք բերել տեղեկություն։ Կարելի է դա անել ավելի գիտական ձևով, ունենալով էքսպլիցիտ հետազոտությունը, հսկողական հետազոտությունը, սիստեմատիկ անցկացվող հետազոտությունը եւ դարձնելով այս հետազոտությունը գիտական։ Այսինքն մենք սովորացնում ենք երեխեքին, թե ինչպես կիրառել ժամանակակից մեթոդները, այդվում նաեւ քաղաքականության վերլուծության մեջ, այդվում նաեւ միջազգային հարաբերությունների ոլորտում։ Արդյոք այդ ակրությունը կա, երևի դրական պատասխանը ավելի տեղին է տվյալ պարագայում, բացարձակ ոչ մի բան չկա աշխարհում, այդվում նաեւ ճշմարտություն երևի, բայց հետաքրքրության աստիճանը կարելի է դիտարկել դրա շրջանակներում, որ դիմորդները, որոնք եղել են անցյալ տարի, նրանք գալիս են տարբեր բուհերից, այսինքն ոչ միայն Երևանի պետական համալսարանի շրջանավարտները, որոնք ավարտել են բակալավրիատի տարբեր բաժիններ, արևելագիտություն, միջազգային հարաբերությունները, տուրիզմը, բանասիրությունը, այլ նաև եղել են ուսանողները, որոնք ավարտել են այլ բուհերը, տնտեսագիտական համալսարանը, լեզվաբանական համալսարանը, մանկավարժական համալսարանը, նույնիսկ ֆիզկուլտ ինստիտուտը, այսինքն հետաքրությունը կար տարբեր մարդկանց մոտ, որոնք փորձում են տեսնել կամ գտնել նոր ապագա իրենց համար, փորձելով գտնել նոր ճանապարհային աշխատանքային ուղիներ իրենց համար, հաշվի առնելով նաև իրենց հետաքրությունը։ Բոլոր ոլորտները, որոնք նշված են եղել, եւ արևելագիտությունը, եւ բանասիրությունը, եւ ժուրնալիստիկան, եւ ֆիզկուլտուրայի մասնագետները, նրանք այս կամ այն կերպ կարող են կապել իրենց հետազոտությունը Միացյալ Նահանգների հետ, որտեղ դաշտը բավականին լայն է։ Այս տարի մենք դեռ շարունակում ենք գործերի ընդունելությունը, առայժմ ավարտին է մոտենում միայն գործերի ընդունելության առաջին փուլը, եւ տվյալ պահին մենք արդեն ունենք համարյա բավարար քանակը ծրագիրը բացելու համար, բայց դեմը նաև երկրորդ եւ երրորդ փուլերն են եւ բոլոր բուհերի բակալավրիատի շրջանավարտները եւ նաև նախկին տարիների շրջանավարտները կարող են դիմել այս ծրագրին եւ ստանալ նոր գիտելիքները եւ գուցե նաև տրամադրել նոր արյունը տվյալ ծրագրին, որովհետեւ ինչպես ուսանողներն են աշխատում դասախոսների հետ, նույն ձևի դասախոսները աշխատում են ուսանողների հետ եւ փորձում են upgrade անել ըստեղության նաև իրենց գիտելիքները հաշվի առնելով ուսանողների հետաքրքրությունները։ Այդպես որ ծրագիրը բաց է, ծրագիրը հետաքրքիր է, ծրագիրը ունի ապագա եւ ծրագիրը հերանեկարային է ինչպես համալսարանի, այդպես էլ դրա շրջանավարտների համար։ Մենակ բակալավր ավարտածներ կարող են դիմել, օրինակ ես որպես մագիստրանտ կարող եմ դիմել։ Միանշանակ, դուք արդեն ունեք բակալավրի կոչումը, ճիշտ է։ Այո։ Այսինքն կարևորը որ դուք չէ, դու արդեն որ qualified եք։ Ժամկի տանցել եք ով։ Այո։ Մենք ունենք նաև առաջացած տարիքի դիմորդները այս տարի, որոնք ավարտել են մի քանի տարի առաջ բուհերը եւ ուղղակի ուզում են ստանալ նոր մասնագիտություն, այսինքն ծրագիրը չի սահմանափակում, ծրագիրը ինկլյուզիվ է այս տեսանկյունից եւ պատրաստ է ընդունել մարդկանց, որոնք ուզում են ստանալ նոր գիտելիքները եւ գուցե ունենալ կարիերային նոր հնարավորություններ։ Քանի տարի կարող են սովորել այդ դեպքում։ 2 տարի, մագիստրոսական ծրագրերը տվյալ դեպքում 2 տարվա ծրագիր։ Դե լավ է, ես իրական հրաշալի է, պատկերացու դուք կհասցնեք։ Մինչև թոշակի անցնելը կհասցնեք։ Նաև շահավելեն, որ նաև տրամադրվում է մասնակի կրթաթոշակներ ծրագրին։ Եթե գերազանց են սովորում, թե տարբեր չափանիշներ կան, այս պահին դա չքննարկենք, որտեղ դա դիմումի ձևի հետ է կապված, բայց այդ հնարավորությունը նույնպես կա։
Դա հրաշալի ծրագիր է այդ առումով։ Ես կարծում եմ, այո, ես արդեն կունենամ տարիներ առաջ ավարտել է, ունի երկրորդ շանս, որ նորից վերադառնա, նորից ոնց որ ասում եմ, սկսի հետաքրքիր է միշտ սովորել։ Ես իդեպ ասեմ, ասում են, որ պատահականություններ չեն լինում, վերջերս էլի միտք առաջացավ, չգիտեմ ինչ որ ասպիրանտուրա արդեն դիմելու, եւ անդադ մտածում եի, թե որ մասնագիտության ուղղությամբ կարելի է իրականացնել, բայց հիմա ես լսում եմ թված, հա, մասնագիտությունները, թեկուզ ժուրնալիստիկայի, չնայած որ ես մասնագիտությամբ լրագրող չեմ, բայց ես կարծում եմ ու ինձ համար շատ մեծ ինտելեկտ է պահանջվում լավ լրագրող լինելու համար, բայց այստեղ կարելի է հետաքրքիր հմտություններ ունենալ, որովհետև վստահ եմ, որ իմ մասնագիտությամբ չի լինելու հստակ։ Դերասանի վարպետություն կամ խոսքի վարպետություն չկա այդպիսի։ Չէ, բայց մենք ներկայացնում ենք առարկաները, որոնք ցույց են տալիս, թե ինչպես է զարգացել Միացյալ Նահանգների կինո, mass culture եւ ինչպես է կոչվում այդ առարկաներ, առանձին առարկաներն են նույն ամերիկական։ Նա գրեք էլի մամնազգա։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս ծրագրի մասին այսքան մանրամասն ներկայացնելու, որովհետև վստահ եմ, որ կրթությունը երբեք ոչ ուշացած, ոչ անտեղին չի լինում եւ այն երիտասարդներ, ովքեր ունեն արդեն կրթություն մասնագիտական, հա, կամ մտածում են, որ կարելի է փոխել մասնագիտությունը, բայց ինչ անել, որտեղ ինքնադրսևորվել, սա շատ լավ հնարավորություն է իսկապես ունենալ լայնամասշտաբ ինֆորմացիա կոնկրետ կրթության հանդեպ եւ ունենալ մեծ հնարավորություններ նաեւ ինքնադրսևորվելու, ինչու՞ չէ։ Եվ այսքան մանրամասն խոսեցինք, կներեք մեզ այսքան շատ հարցեր տալու համար, բայց ասում եմ մեր գործն էլ հարցեր տալն է եւ սովորել։ Այո, բայց քանի որ վատ ընթացքի մեջ ենք արդեն ավարտվել է դիմումները, թե դեռ ժամանակ կա։ Դիմումները շարունակվում են, կարող են դիմել, մի քանի փուլով է այս փուլը։ Մինչև հուլիսի կեսերը երկրորդ փուլով շատ հանգիստ կարող է դիմել։ Այնպես որ դուք ունեք ժամանակ, նրանք ովքեր ցանկություն հայտնեցին։ Բայց ավարտը երբ է լինելու։ Օգոստոսի 3-րդ հայտարարի ընդունման փուլն է, բայց ցանկալի է դիմել հուլիսին, որովհետև այդ ժամանակ նաև մենք կարողանանք հետագայում հասկանալ, թե ինչպես մենք կարող ենք բաշխել մեր ֆինանսական ռեսուրսները, այսինքն այն կրթաթոշակները, մասնակցին, որ մենք տրամադրում ենք։ Խնդրում եմ ասեք, ինչպես են դիմում, ոնց են լրացում հայտը օնլայն։ Գտնում են Երևանի Պետական Համալսարանի կայքը ysu.am, այնտեղ գտնում են ընդունելության մասը, admission, եւ այնտեղ գտնում են ամերիկագիտության ծրագիրը։ Շատ բարձ է ամեն ինչը, կարևորը մտնել Երևանի Պետական Համալսարանի կայքը, որը հասկանալի է ysu.am։ Իսկ եթե չեն կարող են գալ համալսարան։ Էլի շատ հեշտ տարբերակն է գալ համալսարան եւ հասնել որտեղ գտնվում միջազգային համագործակցության վարչությունը կամ միջազգային հարաբերությունների ֆակուլտետում ամերիկագիտության կենտրոնը։ Նույնիսկ կարող են ամենադեսպանատան Facebook-յան կայքով գրեն, Messenger-ով գրել, հարցնել, տեղեկանալ եւ դա այդ հնարավորությունն էլ կա, ես ուղղակի։ Եվ ինչպես մեր դեպքում ասում եմ, մենք Իվանի փոչից պիտի բռնենք այսպիսի ծանոթություն։ Ձեզ շատ շնորհակալ ենք, հաջողություններ ենք մաղթում, ուրախ ենք ձեզ տեսնելու մեր տաղավարում։ Այս պահին երաժշտություն, գովաստ մեր եթերում, որից հետո կդիմավորենք մեր հաջորդ հյուրերին։ Այս գեղեցիկ կատարումը տաղավարի մեր հյուրի կատարումներից էր, ես ուզում եմ ասել, որ հունիսի 23-ին ժամը 19:30-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը միջազգային ճանաչված բազմաթիվ մրցույթների դափնեկիր, դասական դաշնակահար եւ ջազ կոմպոզիտոր Ջոել Ամարտինի մենահամերգը տեղի կունենա, ով էլ տաղավարում մեր հյուրն է, բարի առավոտ։ Բարի առավոտ։ Good morning։ Hello։ Եվ իհարկե Ջոել Ամարտինի Գրեմի մրցանակի առաջադրման նախաձեռնող Էմմա Արաքելյանը, Լուիս բարի։ Բարի ձեզ։ Բարի Լուիս։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Ես իդեպ ասեմ, որ մենք այս ընթացքում երաժշտության լսելու ընթացքում նաև շատ հետաքրքիր պատմություն էինք լսում Տիկին Էմմայի կողմից, ծանոթության եւ ինչպես մեր հյուրը սիրահարվեց Կոմիտասին եւ ահա այս առաջադրման մասին Գրեմի մրցանակաբաշխության մի քիչ պատմեք այդ մանրամասները։ Մեծ հաճույքով սա պատմություն է, որ երևի թե կմտնի պատմության գիրկը, որպես մի հրաշք միաձուլում ամերիկյան ջազային երաժշտության եւ հայ մեր Կոմիտասի երաժշտության։ Պատմությունը սկսվել է համարյա 4 տարի առաջ,
հանդիպեցինք մեր հայկական համերգներից մեկում Արենի խորի համերգի ժամանակ հանդիպեցինք Ջոլին, որ ներկա էր հայկական երաժշտություն լսելու համար։ Եվ ինքը ցանկություն հայտնեց շատ ավելի խորը ուսումնասիրելու, այնտեղ Կոմիտասի 1-2 գործ եղավ եւ պայմանավորեցինք, որ ընթրիքի ժամանակ հանդիպենք, մի քիչ ավելի երկար խոսենք։ Այսինքն ուզեցինք իրեն ավելի լավ ճանաչել, ինքն էլ մեզ։ Եվ այդ երեկոյի ժամանակ Նարինե Օջախյանի եւ Արտուր Մակարյանին, երկուսն էլ արվեստագետ են, Նարինեն երգչուհի, սոպրանո, ապրում է Նյու Յորքում, եւ Արտուր Մակարյանը ինքը theater director, օպերային դիրեկտոր է, եւ ներկայացրեցին, երգեցին, նվագեցին Կոմիտաս եւ ամբողջ ճանապարհը սկսվեց այդ երեկոյից։ Ջոլը սկսեց ուշադիր ուսումնասիրել, մենք տվեցինք բոլոր նյութերը եւ մի քանի ամիս հետո ինքը ուղղակի արտակարգ զգացմունքներով համենա թե Կոմիտասի ոնց որ հոգու մեջ էր մտել։ Այ եթե նկատեք ալբոմի վրա, հիմա որ արդեն Jazzical Կոմիտաս ալբոմը կա, շատ հետաքրքիր ձևով նկարված է ոնց որ 20-րդ դարի Կոմիտասը, 21-րդ դարի Ջոլը, ոնց որ դաշնամուրը իրենց միացնում է, այդ կապը, այդ հոգևոր կապը իրոք գոյություն ունի։ Դա միայն նկար չէ։ Այո, ես կուզեմ ուրեմն այդ դեպքում Հյուրին հարցնել, հետաքրքիր է, մինչ Կոմիտասին ճանաչելը, արդյոք եղել են կոմպոզիտորներ, որոնցով դուք այդքան ոգեշնչված եք եղել, թե Կոմիտասը իսկապես բացահայտում էր ձեզ համար որպես երաժիշտ։ Թարգմանեմ։ Այո, խնդրեմ։ Joel, the question is Komitas the only artist that you have such a strong connection, or there were other artists? Because we want to understand this spiritual connection with Komitas. When I listen to Komitas, I love this music just as much as I love Bach and Beethoven. So when I perform live, I want audiences to see and hear the beauty of Komitas and Armenian folk music in the same breath as Chopin and Bach and Beethoven. It's very important to me. Ուրեմն հրաշք մի նախադասություն է ասում, ամեն անգամ ասելուց ես էլ եմ ոգևորվում։ Ուրեմն Կոմիտասին ինքը դնում է մեր կլասիկ հայտնի երաժիշտների, Բեթհովենի, Շոպենի եւ Բախի գործողությունների մոտ, այսինքն նայում է Կոմիտասին այդ բարձունքի վրա եւ երեք էլ ինքը մեր սամիթի ժամանակ, մենք սամիթ էինք անում երեք, Orion Summit 2022 ժամանակ ինքը համերգը սկսեց, ասեց նվագում եմ Բեթհովեն, նվագում եմ Բախ, որից հետո Կոմիտաս, այսինքն այդ նույն հոգևոր բարձունքների վրա։ Այս համերգը մեր հյուրի մասնակցությամբ առաջին անգամ է Հայաստանում լինելու։ Այո, առաջին անգամ 3 նվագեց, իսկ 2019 թվականին WCIT ժամանակ մենք առաջին անգամ հրավիրեցինք, երբ որ ինքը որոշեց, որ պետք է ալբոմը գրի, պատմության շարունակությունը, մաս 2, մենք որոշեցինք, որ անպայման պիտի Հայաստանի շունչը, հայ ժողովրդի այդ կապը, այդ ամբողջ 20-րդ դարի վերքը, որ մենք ունենք, այսինքն բոլորի մեջ է։ Այդ երաժշտությունը մենք ոնց որ վերցնում ենք նաև որպես մեր ապագայի համար, այսինքն ոգևորում ենք այդ երաժշտությամբ նույնն էլ իր կողմից։ Առաջին անգամ եղել է Երևանում 2019 թվականին եւ այստեղ 2 ջազ քլաբում արդեն նվագել է, իսկ 3 ալբոմից 3 կտոր նվագել է, ամբողջ համերգը կլինի այսօր ինչպես նշեցի։ Համերգի ընթացքում ինչ երաժշտություն է տեղ գտել, կարող ենք իմանալ։ Ամբողջ Կոմիտասի ալբոմը, որը միայն Կոմիտասի ալբոմը, որը երևի թե բազմաժանակ այդ Բախ Բեթհովենի մոմենտը կարողանի, որ մարդիկ զգան ինչ կարևոր տեղ է գրավում Կոմիտասը այդ երաժշտի կյանքում եւ իր ստեղծագործական ուղում։ Հետաքրքիր է, քանի որ Գրեմի մրցանակաբաշխության մասին խոսեցինք, ես մի տեսակ այդ արարողակարգը չգիտեմ, գուցե ավելի գրագետ դուք ներկայացնեք, ինչ ծրագրով եք ներկայացրել մեր հյուրին, այսինքն այնտեղ ինչպես են ամբողջ ստեղծագործական աշխատանքն է նայում, թե օրինակ կարող եք միայն Կոմիտասով ներկայացնել արդեն նրան որպես Գրեմի մրցանակաբաշխության մասնակից։ Այդ հարցը համել իրեն կտանք, որտեղ իր փոխանցը չպատասխանեն, բայց ալբոմը դուրս է եկել այս տարի մարտի 10-ին։ Արդեն սկսվել է Grammy Awards ամբողջ այդ տարածությունը, կարևոր մարքետային քայլեր պետք է արվեն։ The question is what are you presenting for the Grammy
Is it Komitas only or something else? Oh, it's Jazzgul Komitas, Passion of Fire. This music deserves a worldwide audience, and hopefully we will win the Grammy so that the rest of the world can enjoy this music and love it just as much as I do. Կոմիտասի ալբոմը դուրս գալուց առաջ էլ արդեն մենք Կոմիտասի ալբոմի ստեղծման պատրաստվածությունը եղել է հոկտեմբերի 7-ից, ինչու այդ օրը Կոմիտասի ծննդյան օրն է։ Եվ այդ օրվանից սկսեցինք աշխատանքները եւ ինքը ուղղակի մեծ պատասխանատվություն է զգում, ասում է, որ եթե ես այսպես սիրեցի, շատերը չգիտեն Կոմիտասի տեղը։ So Grammy Awards-ի միտքը նրանում էր, որ ինքը ուզում է Կոմիտասը բերի 21-րդ դար ջազի ձևով եւ նաեւ աշխարհին։ Ինքը արդեն ամեն օր ռադիոկայաններով իրեն Նյու Յորքում եւ ամբողջ Ամերիկայով մեկ եւ եվրոպական որոշ կանալներով խոսում են, որ ինքը ամեն օր երևի 10 անգամ Կոմիտաս է խոսում ռադիոկայանների հետ։ Թերևս ես հենց այսպես էլ մշակույթը դառնում է ճանաչված ամբողջ աշխարհով մեկ այսպիսի անհատներով։ Իհարկե թույլ տվեք մեր շնորհակալությունը հայտնել մեր հյուրին, որ չլինելով հայ, բայց այնուհանդերձ Կոմիտասը, որը մեզ համար իհարկե ամենավերևում գտնվող մեծություն է, կարող է այդքան ճանաչված դառնալ աշխարհով մեկ։ So they want to thank you for not being Armenian, but now with an Armenian spirit, with Komitas in you. Well, I'm an Armenian by choice. That's what they say here in New York. They say, Joel John, ABC, Armenian by choice. Yes, that's me. Այսինքն ինքը իրեն որպես հայ է զգում իր ընտրությամբ։ Այս իհարկե մեծ հպարտություն է լսել, նման արձագանք առհասարակ երբ դու լսում ես, որ հայը կարող է ինքան ոգևորել կամ ինքան լուսավոր հետ թողնել, որ ինչ-որ մեկը իրեն համարի, որ ինքը հայ է, եւ հայկական երաժշտությունը այսպես ընդունի, անշուշտ մենք միայն կարող ենք հպարտ լինել, կարող ենք փոխանցել խոսքերը, հետո հարցերը տանք ձեզ։ Ինչ վերաբերում է փաստորեն համերգին, անդրադառնալով համերգին, որը լինելու է հունիսի 23-ին, ես ուզում եմ անպայման նշել, որովհետև ես կարծում եմ սա շատ լուրջ արարողություն է, որ պիտի բացառիկ համերգային ծրագիր, որ պետք է ներկա գտնվել, որովհետև երբ այսպիսի հարգանք կա, հատկապես Կոմիտասի ու հայի նկատմամբ ու այդ հարգանքը ցուցաբերվում է, ես կարծում եմ մեր մասնակցությունը շատ կարևոր պիտի լինի եւ այդ էներգիան վստահեցնում եմ ձեզ, որ դուք կարող եք բացառիկ էներգիա ստանալ, որովհետեւ երբ քեզ այդպես են վերաբերում, դու մի տեսակ ավելի մեծ հարգանք ես ունենում եւ քոնի հանդեպ եւ այն մարդու հանդեպ, ով կարողանում է այդքան բարձրություն ներկայացնել։ Խնդրեմ, ինչքանով է հասցրել բացահայտել Հայաստանը նաեւ այլ տեսանկյունից։ Մեր պատմամշակութային կոթողները արդյոք այցելել է թե ոչ, խոհանոցին մենք շատ հին մշակույթ ունենք, այո։ Ընդհանրապես Կոմիտասին հասկացանք, որ սիրում է եւ Կոմիտասը իսկապես արժեքավոր է իր համար, բայց նաեւ ունենք շատ հետաքրքիր պատմություն, արդյոք ուսումնասիրել է, հասցրել է այսպես ասած շրջել Հայաստանով։ The question is, did you have a chance to learn more about overall history, the monuments? Have you seen any, or his family is coming, so maybe he's going to do that. Yes. So the question is, have you seen anything else other than Komitas to kind of embrace the full picture of Armenian history? Well, three years ago, when I came to Yerevan the first time, I went to the Komitas Museum, I went to the Genocide Memorial. On this trip, my family is coming from New York tomorrow. They will spend 2 weeks with me. We hope to go to the Temple of Garni. We want to go to Echmiadzin. You know, I just want my family to understand and appreciate and love what I know. If they've seen this, they've heard about the music, they've heard about the people, and now they get a chance to embrace it the same way that I do. And I have an affinity for Armenia because my wife is from Central Asia. It's very different, but it's similar in many ways, that the people are so wonderful and friendly and just very giving. That's a lot to translate. It's okay, I'll summarize. Այո։ Ուրեմն իր պատասխանից զգացվեց, որ Էջմիածին Գառնի, այսինքն բոլոր
կոթողները լավ ուսումնասիրել է եւ առաջին անգամ 3 տարի առաջ որ այստեղ էր WCIT ժամանակ ինչպես նշեցի ինքը կարողացել է արդեն գնալ Կոմիտասի թանգարանը եւ մեր եղերն է այցելել այսինքն Երևանի մեջ որոշ կոթողներ եւ որոշ պատմական վայրեր արդեն այցելել է հիմա ընտանիքը վաղը գալիս է իր աղջիկները եւ տիկինը եւ որոշել են 2 շաբաթ մնալ Հայաստանում որ ավելի լավ ճանաչեն եւ այդ բոլոր գառնին եւ Էշմածինը բոլորը տեսնեն Էշմածինը լավ շատ լավ գեղեցիկ ասեց պատրաստված այսինքն ուսումնասիրել է հայ պատմությունը եւ դրա հիման վրա էլ Կոմիտասի ուժը տեսնում է որ կարողացել է հայազգին խոհանոցը խնդրում հարցրեք խոհանոցը ինձ անոթ է հայկական խոհանոցը How do you like Armenian kitchen food? Oh, the food is amazing. Հիանալի է Yes, I could eat this every day, and it's interesting because black people we love to eat. Armenians they love to eat too. So my feeling is that if we can just get past the language, we would have so much more in common, you know, to be able to share in food and cuisine and just life. It's beautiful here. I love it. So Երևանը շատ կսիրի, Հայաստանը շատ կսիրի, մարդկանց հյուրասիրությունը եւ բարիությունը ասում եմ ամենտեղ զգացվում է եւ ասում եմ որ սև մարդիկ շատ են սիրում ուտել, նկատել եմ որ հայերն են շատ սիրում, ասում եմ որ երաժշտությունն էլ մի կողմից ավելի միացնում է, այսինքն հետաքրիր կապ գոյություն ունի։ Այո։ Ես թույլ տվեք շնորհակալություն հայտնել, որ ժամանակ գտաք գալու։ Գիտեմ, որ նաև իհարկե կան զբաղվածություններ արդեն կանալիք համերգի հետ կապված, բայց պիտի հարցնեմ ձեզ այստեղ ինչ եք կարծում, հա, տենց շատ է լինելու տենց փակ միջոցառում, այսինքն բոլորը ովքեր կցանկանան կարող են առիթ ունենալ գալու եւ ներկա գտնվելու համերգին։ Այսօր երեկոյան 23-ին։ Այսօր 20-ն է։ Այսօր 23-ն։ 23-ն է։ Այո։ Այսօր է ամսի 23։ Այո։ Հա։ Լավ գիտեմ, որտեղ կարողացել գոնե մեկ օր շուտ ձեզ կանչել, որովհետև դուք պատկերացնում եք հիմա մարդիկ ովքեր մեզ հետևում են, պիտի ասեն ոնց, հենց այսօր։ Բա շուտ ասեի իմ, բայց էլի ուշ չէ, կարող եք հենց այսօր, եթե իհարկե հնարավորություն կա։ Այո, համերգասրահը փակ չէ, համերգասրահը բաց է։ Տոմսերը վաճառվում են, դեռ տեղեր կա, այսօր հարցրեցինք մեր գոլեգաներին եւ նաեւ կուզենայի նշել, որ որոշ ուրիշ միջոցառումներ են կազմակերպում, երևի ջազային կլաբներում եւ չնայած օպերայինի վրա ենք աշխատում, չգիտեմ այս անգամ կամ սեպտեմբերին դեռ որոշում ենք ժամանակի առումով էլի է այցելելու Հայաստան, բայց այս անգամ լավ կլինի, որ եթե ինչքան հայ ներկայնի, այնքան լավ, մեր սփորթը եւ օգնությունը շատ կարեւոր է, աջակցությունը ավելի շատ կարեւոր է եւ ես այստեղ կարող եմ նշել, որ Քրիստինե Սուսան Լոս Անջելեսից, ես Նյու Յորքից եւ Արմեն Հովանեսյանը Հայաստանից եւ Վաշինգտոն DC-ից, մեր Synergy International-ի ղեկավարը, տնօրենը, մենք երեքով ենք ամբողջս համերգային ծրագիրը կազմել։ Նյու Յորքում արդեն 30-ից ավել համերգներ կատարվել են, Հայաստանում 3 առաջինն էր, այսօր երկրորդը եւ մինչեւ 2 շաբաթվա մեջ մի քանիսն են կկազմակերպվի։ Հետաքրքիր որ ասացիք Նյու Յորքում այդքան շատ համերգներ են եղել, էլի Կոմիտասի ծրագրով։ Կոմիտաս միայն։ Եվ ինչպես էր հանրության ընկալումը։ Շատ։ Ներկաները միայն վստահ եմ հայեր չէին, այլ միջազգային, այդ համերգը որ հենց կտորը ցույց տվեցիք, դա Նյու Յորքի Սուրբ Վարդան եկեղեցում էր նվագում, ամբողջ դահլիճի հակելիքը հայ եւ ոչ հայ, այսինքն Նյու Յորքում ենք հատկապես ուզում ենք, Նյու Յորք չէ միայն Ամերիկայում նման դեպքերում հրավիրում ենք նաև ոչ հայեր։ Չնայած պետք է ասել Կոմիտասը աշխարհով հայտնի հռչակ ունեցող է, բայց սենց միջոցառումներով ոնց որ թե կարող ենք փաստել, որ ավելի մեծ հռչակում է ձեռք բերում, ավելի շատ մարդ ովքեր որ չեն լսել, հենց մեկը մեր հյուրը, որ երբեմն չի լսել, երբևէ չէր լսել, բայց արի ու տես, որ սիրահարվում է Կոմիտասին եւ զբաղվում է իր երկով։ Թույլ տվեք Տիկին Առաքելյան, իմ ու Անուշի անունից նաև ասել, եթե Գրեմի հաղթանակը ունենանք, եթե չէ, վստահ եմ կունենանք, մենք նորից պատրաստ կլինենք ձեզ հյուրընկալել մեր տաղավարում։ Ուզում ես գնաս Գրեմի հետ մրցանակաբաշխությանը։ Ես էլ նման ձևով մտածեցի։ Զբաղված եմ, խառն եմ, կարողա չստացվի։ Եվ հետաքրքիր է, եթե այդպեսի հարց տար ինչ պատասխաներ լինել։ Կասենք, որ եթե nomination-ը լինի,
Դուք հրավիրված եք։ Ահա, Վաու, ես կգնամ, դու գալիս ես արի, ես Անսպասելի էր իր համար։ Հա։ Մենք ուրախ կլինենք ձեզ նորից հյուրընկալել մեր տաղավարում, Այո։ արդեն նորից մեր հյուրի հետ կզրուցենք, հաճույքով։ կշփվենք ձեզ հետ միասին։ Ես կարծում եմ, որ ես այսօր կհասցնեմ նաև ներկա գտնվել համերգին։ Ես էլ փորձեմ։ Ես ձեզ կսպասեմ, եթե որոշեք։ Մեծ սիրով, ու Որտեւ քանի որ իսկապես հետաքրքիր է ինձ թվաց ամենից 23-ը վաղն է, բայց պարզվեց, որ այսօր է, դրա համար էլ հարցնում էի տոմսեր արդեն վաճառվել են, թե չէ կհասցնենք, այն էլ փաստորեն այսօր է։ Լավ, մենք կփորձենք ներկա գտնվել, թույլ տվեք շնորհակալություն հայտնել, որ They're going to try to attend tonight's concert. Thank you. Գրեմի մրցանակաբաշխության իհարկե հաղթանակ ենք ձեզ ցանկանում եւ իհարկե էլի արեթ ունենալու մի շատ գեղեցիկ հաղթանակով ձեզ հյուրընկալելու մեր տաղավարում։ Ձեզ հաջողություններ, սիրելի հեռուստադիտողներ, անցնենք առաջ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ փաստորեն հենց այսօր ժամը 19:30-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը միջազգային ճանաչված բազմաթիվ մրցույթների դափնեկիր, դասական դաշնակահար եւ ջազ կոմպոզիտոր Ջոել Ամարտինին մենահամերգ կունենա ամբողջությամբ Կոմիտասի ծրագրով։ Համեցեք ու վայելեք։ Իսկ մենք այս պահին մեր եթերում գովազդ, որից հետո կշարունակենք, էլի ունենք հյուրեր, էլ չեմ ասում, որ համեղ խոհանոցը իր մանրամասներով մեզ է սպասում։ Բուրում է, բուրում։ Ահա։ Եվ ուրեմն մեզ մնում է վայելել այսօրվա համերգ, իսկապես շատ տպավորիչ էր, շատ Այո, ես հետաքրքիր անպայման էր, ներկա կլինեմ, ես չգիտես ինչու արդեն ամսաթվերը խառնում եմ ու մոռացել եմ, որ այսօր արդեն 23-ն է։ Հուզմունքից է, ոչինչ, հուզվում ես։ Ես իդեպ ուզում եմ ասել, որ 1800 հուզվում ես։ անշուշտ եւ հատկապես մարդիկ անկախ նրանից իրենք աշխարհահռչակ են թե ոչ, բայց ստեղծագործող մարդիկ, ովքեր փաստորեն կարող են դες մեղու եմ տել մեր տաղավար, կարող են այդքան մեծ ոչ միայն սեր ես այդ նվիրումով վերաբերել մեր հայ կոմպոզիտորին եւ նրա շնորհիվ դες 30 անգամ համերգային ծրագիր բացառապես Կոմիտասի երաժշտությամբ, այո, եւ հասանելի դարձնելու Կոմիտաս անունը ես կարծում եմ միայն հարգանքի արժանի։ Ես ուզում եմ ասել, որ 1894 թվականի այսօրը ստեղծվեց միջազգային օլիմպիական կոմիտեն եւ այսօր օլիմպիական խաղերի միջազգային օրն է։ Այո։ Դե ես չեմ կարող սրան չանդրադառնալ, որովհետեւ մենք այս շրջանակներում ունենք բազում հայ անուններ, որոնց չի կարելի չանդրադառնալ։ Եվ ասեմ, մեծ պատիվ է մեզ համար։ Չգիտեմ լավ է թե վատ է, բայց այսօր այրի կանանց միջազգային օրն է։ Դե ինչի՞ է վատ։ Այսօր իրենց օրն է։ Ուզում եմ իմանալ ոնց են նշում, դա ինչ է, շնորհավորում են մեկը մյուսին, թե։ Չէ, ուղղակի հավաքում են ընկերիներով, նստում են, գինի են բացում, սկսում են։ Չէ, որովհետև ես միջազգային օրերը կարծում եմ, որ պիտի լինի ուրախ առիթով, բայց երբ խոսում ես հայրի կանանց մասին միջազգային օրվա եւ դու տեսնում ես նրան, պիտի ասես շնորհավորում եմ այսօր։ Այսօր քո օրն է, շնորհավորում։ Ես գնամ խոհանոց, ոնց թե շատ եմ խոսում։ Հայրի կանանց միջազգային օր։ Դե, ինչ ես ասեմ։ Ես Սև արդեն եմ նվիրում։ Դες ինչքան ուրախություն բերեց ձեզ այս նորությունը։ Պարզապես ես ուզում եի հասկանալ ձեզ հետ կիսվելով, սա պիտի շնորհավորվի։ Ոչ, իհարկե ոչ, ինչ շնորհավորես մարդուն։ Շնորհավորես ասես, որ շնորհավորում եմ դու այդի ես։ Բա ինչու է միջազգային օր ընտրվել այրի կանանց։ Այսօր իրենց պաշտպանության օրն է կամ չի։ Պաշտպանության օրը չէ, որ լիներ համարժեք պաշտպանության օրը, կասեին պաշտպանության, միջազգային օրն է։ Միջազգային օրն է, ասում եմ, այսօր այրի կանանց միջազգային օրն է։ Ինչքան աշխարհում այրիկին կա, մենք բոլորին շնորհավորում ենք, ինչ ասեմ։ Շնորհ։ Բանոր ասում են պետք է շնորհավորել, իվել կռիվ է տալիս։ Այստեղ պետք է կանգ առնել։ Ահա, վերջ, հիմա Անդրադառնանք խոհանոց։ Անդրադառնանք մեր խոհանոցին։ միսիկներին։ Միսիկ ինչ ես անելու, որովհետև ինձ համեղ է բուրում, կլինի չտանես։ Բայց չէ, տես։ Ավելի համեղ է բերելու։ Համլետ ամբողջ ընթացքում դու փաստորեն հասցրեցիր եւ Ես ուզում եմ իմանալ, ասում եմ, Համլետ, դու ամբողջ ընթացքում հացրեցիր ուտել։ Խեղճ Համլետ։ Չէ, Համլետին տեսնի։ Համլետ, ինչու դու մնացած խոհարարների նման չես ուտում քո պատրաստածը, թող մեզ թմփլիկ չես։ Ես ինձ վստահում եմ։ ինքը իրեն վստահում է կամ չի ուզում օրինակ ունենալ խնդիրներ առողջության հետ կապված։ Այո։ Դուք այսքան ժամանակին պատրաստած խնդիր եք ունեցել։ Ոչ։ Ոչ իհարկե։ Չէ, ուղղակի հետաքրքիր է, դու ինչ պատրաստած, դու ինքդ չես ուտում։ Չէ, ես պատրաստում եմ Իմ ընթացքում դերը շատ ութ խոհարարներն համախորձում են բնորոշ։ Հիմա մայրիկներն էլ կան, տանը պատրաստում են, մեկ էլ տեսնես իրենք իրենց պատրաստած։ Հա, բայց այդպես չի լինում։ Ես օրինակ Ինչու՞ դու ինչպես միշտ կարող ես ուտում դու պատրաստածը մի հատ չփորձել տեսնես համ ինչպեսին է։ Որովհետև ես ինձ վստահում եմ, ճիշտ է ասում։ Օրինակ ես էլ որ տանը պատրաստում եմ, ես չեմ ուտում։ Օ, սկսվեց։ Չէ, հետո ուտում եմ, ընթացքում չեմ ուտում։
Միտեսակ չկա այդ սովորությունը աղը փորձելու, չգիտեմ։ Բայց դա կարևոր է, բայց դի չիմանաս աղը Չէ, ես մոտավորապես գիտեմ։ Շատ ինքնավստահ։ Այն որ աղը պիտի տեղն լինի, դա իհարկե կարևոր է։ Էրիկա բավարի։ Ես մեղավոր չեմ։ Մեր Չախոբիլի Ինչպես պիտի լիներ։ Մի րոպե, մենք գիտենք կերպը Չախոբիլի արտահայտության, ապա։ Չախոբիլի։ Այո։ Այսօր է Համլետ այդպես չի, հանգիր արած եկել է։ այսօր պատրաստենք Չախոբիլի, այդպես չես ասել։ Չախոբիլի, հասկանում ես։ Սացիվի, նույնն է, շատ։ Ինչ ափսոս, որ քեզ հիմա վրացական հանրությունը չի հետևում։ Ինձ կկանչեն ես մոտ ուղիղ եթերում։ Այո, կկանչեին իրենց օրինակ առավոտյան ծրագրին հյուր եւ կասեին, այ մի հատ Ինչ են կանչել մեզ մոտ հյուր մեր հարգարժան Վարդգեսին, որպեսզի ասի այն արտահայտությունները, որ հնչում է ամեն անգամ իրենց առավոտին։ Այո, եւ ես կասեմ մի քանի բան, իրեն կծիծաղեն։ Համլետ, հետաքրքիր է, եթե մենք այսօր անդրադարձել ենք այսպես ասած վրացական խոհանոցին, ինչ էլի հայտնի ճաշատեսակ կա, որ շատ ընդունված է Հայաստանում նրանց խոհանոցից։ Դա բազմազանություն է։ Կարելի ասել եթերը անգամ չի հերիքի ամբողջը ներկայացնելու համար։ Դե աջերական խաչապուրին գիտեն, խաչապուրիների մասին խոսք չկա, այդ ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում մեկ կարելի ասել հայտնի է արդեն, որտեղ վրացական խոհանոցը իդեպ շատ ողջունել է այն փաստը, որ վրաց խոհարարները իրենց խոհանոցը կարողանում են համաշխարհային ասպարեզում լավ առաջ տանել։ Ինչով, ինչ են անում։ Ներկայացնել, պահպանողական են ու ներկայացնում են ու շատ բծախնդիր են, ինչպես հույները, ֆրանսիացիները, իտալացիները, դրա համար այսօր վրացական խոհանոցը նույնպես շատ կարևոր դեր է աշխարհին։ Գուցե պետք է ընդօրինակել մեզ։ Ես հենց դա եմ ուզում ասել, որ ցանկալի կլինի, որ մեր հայ խոհարարները նույնպես հետևեն նման քայլին, այսինքն մենք ունենք մասնագետներ, իմ շատ լավ ընկերները, որոնք այդ հարցերով զբաղվում են ու ինչպես անցած անգամ պարոն Մամուլյանը նշեց, մենք շուտով կհամագործակցենք համաշխարհային խոհարարական կազմակերպությանը, իդեպ դա մենք փորձում ենք 2014 թվականից անել իմ շատ լավ մտերիմ ընկերների հետ, ուղղակի մենք ունենք խնդիր, որովհետև այդ կազմակերպության ղեկավար խորհրդի անդամներից մեկը ադրբեջանցի էր, որը միշտ խոչընդոտում էր։ Եվ ինքը կարողանում էր միայն ինքը, չնայած որ այնտեղ տարբեր երկրներ։ Դե գումարը մեծ նշանակություն ունի, գումարը մեծ նշանակություն ունի, իսկ հայկական խոհանոցին մեր Ինչպես ՅՈՒՆԵՍԿՕ-ում սազը այդ կաշառքի միջոցով կարող է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կապած մենք նույն խնդիրները միշտ ունենում ենք մեր ազգային խոհանոցը ներկայացնելու պատճառով, թե լավաշի հարցում, թե տոլմայի հարցում, թե մնացած ուտեստների, որտեղ միշտ այդ պատերազմն էլ կա, ոչ միայն այն պատերազմը, որ տարածքային ամբողջականության մասն է գնում, նաև ունենք պատերազմ մշակույթի, իսկ խոհանոցը մշակույթի մի մասն է կազմում, ցավոք մեր կառավարությունը մեր անկախությունից 90 թվականի անկախությունից մինչ օրս այդպիսի լուրջ ուշադրություն չի դարձնում խոհանոցին, սակայն խոհանոցն է մշակույթի մի մասն է կազմում պետության ու ներկայանալու Եվս մի ձև է։ Իսկ մենք շատ հարուստ խոհանոց ունենք, ավելի ես այսպես ասեմ, մենք կերտել ենք խոհանոցը Ուրարտական թագավորության ժամանակվանից մինչև օրս մենք կերտում ենք խոհանոց, ստեղծագործում ու արարում ենք, ցավոք բարդ էր ներկայացնելը, բայց հուսով եմ, որ մինչև տարվա վերջ արդեն կարողանանք ամբողջ աշխարհին նույնպես որպես հայ խոհարարական ասոցիացիա ներկայացնել։ Դու հարցնել այդ խոչընդոտը այլևս չկա, այդ մարդը չկա։ Այդ խոչընդոտը այլևս չկա ու շատ շուտով մարդը կա, ազդեցությունը չկա։ Ազդեցությունն է ոնց որ թույլացել, հա, ինչպես բոլոր ոլորտներում։ Եվ ինչ կտա մեզ դա, եթե ենթադրենք մենք անցանք, չգիտեմ, ստացվեց մենք ճանաչում ենք ունենում հայկական խոհանոցը ամբողջ աշխարհում կարողանում ենք ներկայացնել, այսինքն հայտնի խոհարարները հայկական խոհանոց, երբ որ մենք նրա անդամակից ենք, մենք մեր խոհարարները, լավագույն խոհարարները կարող են գալա ճաշկերույթների ներկայացնել մեր հայկական ուտելիքները, ամրագրել ամբողջ աշխարհի մասշտաբով, ինչպես Հունաստանը իր հունական աղցանը, դա հունական աղցան չէր, դա ընդհանրապես ամառային աղցանն է, որ պատրաստվում է Հունաստանում, բայց քանի որ Հունաստանից էր դուրս եկել, հունական անունը ամրագրեց ու ամրագրեց ամբողջ աշխարհի մասշտաբով որպես ազգային ձեռքբերում ու խեղաթյուրելը չի թույլատրվում։ Այո, եւ յուրաքանչյուր մենյուում ռեստորանի դու կտեսնես, որ գրված է նույն ձև իտալական կապրեզի աղցանը, որ խորհրդանշում է Իտալիայի դրոշը, նույն հաստիկն ունի, նույն ձև ունի նաեւ պիցցան եւ մի շարք ուտեստներ։ Այդ պարագայում նաեւ հայկական խոհանոցը։ Մեծ չեն ճանաչի այն բանով, որ հայկական խոհանոցը դա զուտ խորոված քաբաբն է։ Չէ, մենք ունենք շատ ճոխ բազմազան խոհանոց, որը կարող ենք ամբողջ աշխարհին ներկայացնել։ Միայն այստեղ տաղավարում դու բազում անգամ դա ապացուցել ես։
Ու հուսով եմ, որ այդ արդյունքները շուտով մենք ունենանք։ Վերցնելով օրինակ։ Համլետ, ասա խնդրեմ, այդ դեպքում ինչքան դեռ պիտի հավի միսը եփվի։ Մոտավորապես 15 րոպե։ Ինքը ավանդական պատրաստման եղանակից մի փոքր տարբերվում է, քանի որ ես հավի միսը նախորդ ջեռոցում եմ եփում, հետո ավելացնում։ Այստեղ արդեն խոհարարական հմտության մասին է գնում խոսքը, որովհետև երբ որ մենք ինչպես ավանդական սկզբունքով են պատրաստում, պետք է հավի միսը փոքր չափով տապակենք սոխի հետ, հետո նոր արգանակով հասունացնենք, սակայն ես այդ process-ը չեմ անում, քանի որ հում հավի միսը մեր մոտ խոհանոցներում այսպիսի հասկացություն կա, ասում ենք քափը հավաքել կամ բան։ Այդ քափը նույն սպիտակուսներն են, որը ջրի հետ եռալու ընթացքում դուրս են գալիս մթերքի մեջից, այսինքն ջուրը ես բացատրել եմ հաղորդումների մեկի ժամանակ, որ ունի հատկություն համային փունջը վերցնել իր վրա։ Այսինքն այդ ժամանակ հավից քաշում է այդ բոլոր համերը, փոխանցում է ջրին ու իմաստն մենք հավաքելու ենք թափենք։ Իսկ ջեռոցում ինքը պահպանում է։ Տեխնոլոգիական առումով կա արգանակների պատրաստման մսի խաշման երկու տարբերակ, մեկը արգանակ ստանալու, մյուսը մսայի ամբողջ համը պահպանելու համար։ Այս պարագայում եթե արգանակ ստանանք, մենք սառը ջրով պետք է այդ հավը եփենք ու այդ համը փոխանցվեր ջրին։ Իսկ պահպանելու համար եռման ջրի մեջ միանգամից գցենք, որովհետեւ կեղևապատվեր ու համերի փունջը դուրս չգար։ Այդ ամբողջ process-ը, քանի որ մեր հաղորդման ժամանակահատվածը թույլ չի տալիս ու տեխնիկական առումով չեն կարող, պրոֆեսիոնալ խոհանոցին է բնորոշ, ավելի այլընտրանքային տարբերակ, որը նաև տան պայմաններում պատրաստելուց հեշտ կլինի, դրա համար ցանկալի է միսը մարինացնել, աղ, պղպեղ, բուսայուղ, սխտոր, թողնել մի 15-20 րոպե համային փունջը վերցնել իր վրա, տեղափոխել ջեռոց 170 աստիճան, մոտավորապես 30 րոպե։ Այդ ընթացքում տապակում ենք սոխը, ավելացնում ենք տոմատի մածուկը, մի փոքր տապակում, պարտադիր խորհուրդ եմ տալիս ավելացնել շաքարավազ թթվային բալանսը կարգավորելու համար, որպեսզի իժոգային իրավիճակներ չստեղծվի ուտողների մոտ, որից հետո ավելացնում ենք մի փոքր ալյուր, տապակում ու ավելացնում ենք սառը ջուր, հյուսանման զանգված ստանալու համար, որից հետո կեղևահանարած լոլիկը մանր կտրատում լցնում ենք այդ զանգվածի մեջ ու մի փոքր էլ աջիկա ու մարման կրակի վրա եփում ենք, որպեսզի ստանանք հյուսանման զանգված, երբ որ արդեն լոլիկը տենց մերվում է, այն որ մենք սիրում ենք այն կովկասյան տրամադրությունները, մերված են սոուսանման զանգվածով, վերջում արդեն միսը ու միսը նորից մի 15 րոպե մարման ջերմաստիճանում համերը փոխանցում է սոուսին, իսկ սոուսից վերցնում է իրեն հարկավոր համերը ու ստանում ենք ու ստանում ենք շատ գեղեցիկ համային փունջ։ Շփվեն ու հետո մենք արդեն գեղեցիկ մատուցված վերջնական արդյունքը ձեզ ցույց կտանք սիրելի հեռուստադիտողներ, այս պահին տեսահոլովակ։ Բայց մենք տեսանյութ ունենք։ Իդեպ քիչ առաջ մենք լսում ենք Վալերի Միլաձեի ստեղծագործություններից ու ասենք, որ այսօր նրա ծննդյան օրն է, 1965 թվականի այսօրը ծնվել է ռուս էստրադային երգիչ, Ռուսաստանի Դաշնության վաստակավոր արտիստ, շատերի սիրված, իմիջիալոց ասեմ, Վալերի Միլաձեն։ Շատ էինք լսում նրան։ Այո, պատանեկության երգիչը։ Եվ նրանք, ովքեր հետևում էին առավոտից մեր ծրագրին, մենք ասենք կամ ովքեր չէին հետևում, հա, ասենք, որ մեր նախորդ հյուրը էլի աշխարհահռչակ ամերիկաբնակ կոմպոզիտոր, որն եկել էր Հայաստան հետաքրքիր ծրագրով համերգային, որտեղ հնչելու էր Կոմիտասի երգերը։ Եվ ինչ լավ է, որ ոչ միայն մի հոգի կամ երկու հոգի անդրադառնում Կոմիտասին, մենք էլի ունեցել ենք մեր հյուրերին մեր տաղավարում ուրիշ ծրագրով, բայց սիրով էլի ներկայացնում ենք տաղավարի մեր հյուրերին ֆրանսիացի դաշնակահար Գոդեֆրուա Բերնիեր, Bonjour։ Bonjour։ Եվ թարգմանիչ Էվրիկա Երիցյան, բարի առավոտ։ Բարի առավոտ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Ես ուզում եմ մեզ հետևողներին ասել, որ այսօր, որովհետև մեզ համար հունիսի 23-ին մի քանի օր հետո էր, բայց պարզվում է, որ այսօր է ժամը 19-ին Արամ Խաչատրյանի տուն-թանգարանում կհնչի դասական երաժշտություն, դաշնամուրային երաժշտության երեկոյի ընթացքում կհնչի Կոմիտաս։ Եվ հասկանանք հիմա միայն Կոմիտաս, պետք է հեռուստադիտողը ընտրի։ Նաև գնում է ամերիկաբնակ Կոմիտաս լսելու, թե ֆրանսիացի Կոմիտաս։ Եվ նաև ինձ հետաքրքիր է, թե ինչ վերաբերմունք ունի մեր մյուս հյուրը Կոմիտասի հանդեպ։ Լավ եք։ Բազում հարցեր են միանգամից։ Très bien, merci. On a plusieurs questions à te poser tout de suite. Premièrement, on voudrait savoir quelle est ton attitude envers Komitas. Qu'est-ce que tu sens envers lui? Alors le lien que j'ai avec Komitas,
C'est un lien très fort que j'ai découvert il y a 3 ans maintenant. Կապը, որ ես զգում եմ Կոմիտասի հանդեպ, մի կապ է, որը բավական ամուր է եւ որը ես ստեղծել եմ մոտ 3 տարի առաջ։ À travers sa musique, je ressens quelque chose de très comme une prière, très introspectif en fait. Իր երաժշտության միջոցով ես կարելի ասել աղոթքի նման մի բան եմ զգում։ Ի՞նչն է եղել պատճառը, որ Արեթ ունեցել ծանոթանալու Կոմիտասի հետ։ Quelle a été l'occasion de faire connaissance avec Komitas? Alors c'était il y a 3 ans, comme je le dis, c'était à la fin de mes études au conservatoire. Ինչպես նշեցի, դա 3 տարի առաջ էր եւ կոնսերվատորիայում իմ ուսման ավարտական տարիներ արդեն։ J'ai découvert premièrement la musique arménienne avec Babadjanian. Առաջին անգամ ես հայ երաժշտությանը ծանոթացել եմ Բաբաջանյանի միջոցով։ Et après quelques semaines, j'ai vraiment cherché à faire connaissance de plus en plus avec le répertoire arménien. Մի քանի շաբաթ շարունակ ես շարունակեցի փնտրել հայկական ռեպերտուարի այլ կոմպոզիտորների երաժշտություն։ Et j'ai découvert à ce moment-là Komitas avec les danses arméniennes pour piano. Եւ բացահայտեցի Կոմիտասին դաշնամուրի համար գրված հայկական պարերի միջոցով։ Մեր հյուրը հայկական արմատներ չունի։ Vous n'avez pas de racines arméniennes? Non, non, non. Հարցրեցի, որովհետև մտածում եմ գուցե գենետիկ է այդ փոխանցվել եւ մի օր պիտի այդ բացահայտումը լիներ, Je pose la question parce que je pense que peut-être c'était les gènes, tu as dans tes gènes des racines arméniennes et que c'était une découverte pour toi, mais tu dis que tu ne les as pas. Non, non, non. Je suis exclusivement français, mais c'est vrai que je me sens très proche de cette musique. Ես մաքուր ֆրանսիացի եմ, բայց անկեղծ ասեմ, ինձ շատ մոտ եմ զգում այդ երաժշտությանը։ Այս երեկո հնչելու է միայն Կոմիտաս։ Ce soir, on n'aura que Komitas dans la salle de Oui, que Komitas, l'intégrale pour piano, avec des nouvelles œuvres pour piano qui n'ont pas encore été jouées. Կոմիտասի նոր ստեղծագործություններ, որոնք դեռևս դաշնամուրի համար երբևէ չեն հնչել։ Ce sont des nouvelles œuvres qui n'ont jamais été jouées. Qui ont été publiées, mais qui n'ont, en tout cas, que je n'ai jamais entendu en enregistrement ou en live. Ես երբևէ իրանք հրատարակվել են այդ ստեղծագործությունները, բայց ես երբևէ դրանց չեմ լսել ձայնագրությունը այսինքն։ Ինձ հետաքրքիր ում հետ է համագործակցում, ով է օգնում այդ հարցով մեր մոտեստեր երաժիշտներից։ Je voudrais savoir qui vous êtes, avec qui vous collaborez ici avec des musiciens arméniens. Alors, pour l'instant, je fais tout seul, on va dire. Այս պահին ես մենակ եմ աշխատում։ C'est vraiment moi qui ai démarché au musée Khachaturian avec mon amie Marie Pochotian, musicienne en Arménie. Ես իմ ընկերոջ Մարի Պոշոտյանի հետ գնացել եմ, երաժիշտ է իմ ընկերը, Խաչատրյան համերգասրահ։ Voilà, mais pour l'instant, j'ai pas plus de lien avec le monde musical arménien. Բայց հայ երաժշտության աշխարհի հետ այլևս ոչ մի ուրիշ կապ չունեմ։ Հետաքրքիր է, այս համերգային ծրագիրը Արեթ ունեցել է Ֆրանսիայում նվագելու կամ կա պլաններում։ Est-ce que vous avez eu l'occasion de jouer ce répertoire français en France? En France, peut-être oui, que bien vous avez sûr. des projets pour le futur? Alors en France, oui, ça fait maintenant 2 ans que je donne des concerts exclusivement sur la musique arménienne. Ça fait 2 ans que tu donnes juste pour la musique arménienne. Exactement. Ասում ես արդեն 2 տարի է, ինչ Ֆրանսիայում բացառապես հայ երաժշտության համար համերգներ եմ տալիս։ Այսինքն Կոմիտաս թե էլի Komitas ou d'autres compositeurs? Komitas, Babadjanian, Bardasharian. Եվ վերաբերմունքը հանրությունը ով է, հայերեն Qui est le public? Qui est le public? C'est des Le Arméniens public, ou c'est mixte? quelques Arméniens, mais beaucoup de Français ou de touristes qui sont curieux de Ասում է découvrir. շատ իհարկե հայեր կան, բայց նաև շատ ֆրանսիացիներ եւ տուրիստներ, որոնք հետաքրքրված են։ C'est difficile d'avoir un public qui s'intéresse vraiment à la musique arménienne, mais c'est mon projet de faire découvrir cette musique en France. Դժվար է ունենալ մի հանդիսատես, որը բացառապես հայ երաժշտությամբ հետաքրքրված կլինի, բայց ինձ համար դա ինչ որ միտեղ ծրագիր է, որ ունենամ։ Եվ բավական լավ ներկայանալի ծրագիր։ Շնորհակալություն, մենք տեսանյութ ունենք, թույլ տվեք հիմա ներկայացնենք հեռուստադիտողին, շարունակենք, համեցեք։ Արդեն տպավորիչ էր, մենակ տեսանյութը լսելով արդեն տպավորիչ էր, ես Ախր սիրուն է հնչում, տես մենք զարմանում ենք ոնց է, որ մարդիկ ովքեր հայ չեն, բայց անդրադառնում են Կոմիտասին, արի ու տես, որ դե երաժշտությունը իհարկե լեզու որ զգացողությունը նույնն է, այսինքն կա պարտադիր չի հայը նվագի, որ նվագի հայ։ Դրա համար է Կոմիտասը մեծություն է, որովհետև ինքը կարողանում է թելադրել եւ զգացողությունը ունի կարող է թարգմանել։ Այ շատ լավ հարց տվեցիր, ես քո փոխարեն հարցնեմ։ Մեկում ես էի հարցնում։ Այ Վարդգեսն ասում է, չէ, որ զգացողությունն ու թարգմանում է ֆրանսերեն։
Զգացողությունը նույնն է, միևնույնն է, չնայած որ օտար երկրա մեկն է նվագում, այ հետաքրքիր է, իրենք երկար, չգիտեմ, փորձել են բացահայտել Կոմիտասին, որ մեզ համար որպես հայի մենք զգում ենք, որ մատուցման կերպը այնպես, ասես հայն է մատուցում այդ երաժշտությունը, ոնց են կարողացել զգալ ու ընկալել Կոմիտասին։ Լավ ձևակերպեցի։ Quand ils ont entendu la musique, ils ont eu l'impression que c'est un Arménien qui joue. Donc la personne qui interprète, c'est vraiment un Arménien. Elle demande, elle a la question suivante, comment tu as fait de pouvoir présenter de manière arménienne? Comment tu as travaillé? Quel chemin tu as passé pour pouvoir interpréter la musique arménienne en tant que français, mais c'est comme si c'était un Arménien qui jouait. Bon, tout d'abord, merci beaucoup pour le compliment. Շնորհակալ եմ հաջողությունն համար։ Ça c'est la vérité. Merci beaucoup, merci. En 3 ans, en fait, j'ai eu le temps vraiment de plonger au cœur de la culture arménienne. 3 տարին ինձ բավական էր, որպեսզի կարողանամ խորությամբ թափանցել հայ մշակույթի մեջ, հայ երաժշտության մեջ։ Voilà, au départ, c'était exclusivement la musique, et puis au fur et à mesure, je me suis vraiment ouvert à la peinture arménienne, au langage. Միայն երաժշտությամբ էի հետաքրքրված, բայց հետո սկսեցի նաև նկարչությամբ հետաքրքրվել, հայերենով հետաքրքրվել։ En développant des liens aussi avec des musiciens en Arménie. Կապեր ստեղծելով նաև հայ երաժիշտների հետ Հայաստանում։ Et tout ça, ça a participé à créer un sentiment très fort en moi. Այդ ամենը նպաստեց, որպեսզի կարողանամ ամուր կապ ստեղծել։ Voilà, qui fait qu'aujourd'hui je me sens vraiment très proche de votre pays. Եվ ես ինձ այսօր շատ մոտ եմ համարում ձեր երկրին, ձեր մշակույթին։ Մենք շատ հպարտ ենք դա լսել եւ շատ ուրախ ենք d'entendre ça։ Բաց թողեցի, բայց ուզում հարցնի, որի՞րդ անգամ Հայաստանում է։ Առաջին անգամն է, c'est la première fois que tu es en Arménie? Oui. Առաջին անգամ Մեր տաղավարի, այսպես ասած, ընդունված հարցերից մեկն եմ ուզում տալ, նոր քիչ առաջ մեր հյուրին էլ տվեցինք նախորդ։ Ինչպիսին է Հայաստանը, ինչպիսին է Հայաստանը, ինչքանով է հասցրել շրջել, հասցնել, բացահայտել Երևանը, Հայաստանը եւ խոհանոցը։ Quelles sont tes impressions sur l'Arménie? Est-ce que tu as eu le temps de voyager un peu à Erevan ou hors de la ville? Et bien sûr, la cuisine arménienne, tu as eu le temps de goûter quelque chose? Oui, alors ça fait 1 semaine que je suis en Arménie. Donc j'ai pu découvrir Erevan en particulier. Beaucoup de musées Saradjian. Sarian. Շատ թանգարաններ եմ եղել, ինչպես օրինակ Սարյանի թանգարանում։ Beaucoup de monuments, l'opéra, Շարժաններ եմ տեսել, օպերան, կասկադը։ Et j'ai pu sortir hors d'Erevan aussi, Tatev. Նաև Երևանից դուրս եմ եղել, Տաթևի վանքում։ Goris. Yes. C'était vraiment très impressionnant. J'ai vraiment retrouvé dans ces paysages la musique que je vais jouer ce soir. Ես իսկապես այդ բնապատկերներում, այդ տեսարաններում կարողացա բացահայտել այն երաժշտությունը, որ այսօր երեկոյան նվագելու եմ։ Այո, շատ կարևոր է, որովհետև մշակույթը շատ բան կարող է պատմել այդ երկրի մասին, եւ իհարկե վստահ եմ, որ նաեւ տուն թանգարանում երևի ներկայացրել են, որ Սարյանը երկար ժամանակ ապրել ու ստեղծագործել է հենց Փարիզում։ Je pense que dans la maison musée on vous a présenté que Sarian il a vraiment créé ses peintures justement à Paris. Oui, c'est vrai. Այնպես որ մշակութային փորձի փոխանակումը հետաքրքիր է միշտ անդադար անսպառելի տարիներ ի վեր։ Bien sûr. Եվ մենք հուսանք, որ դուք սա իհարկե առաջին այցելությունն է, որի համար շատ ուրախ ենք եւ շնորհավորում ենք եւ ամեն ինչ կանենք, որպեսզի համերգին ներկա լինենք ու տասը որ սա լինի շատ շարունակական։ C'est la première visite en Arménie, nous sommes vraiment très heureux, mais nous espérons que ça ne sera pas que la première visite, que ça va continuer. J'espère aussi développer des liens avec le monde musical arménien et bien sûr revenir souvent. Ես նաև հույս ունեմ զարգացնել իմ կապերը հայ երաժշտական աշխարհի հետ եւ հաճախ կարողանալ վերադառնալ այս երկիր։ Մենք միայն հպարտ ենք դրա համար։ Տիկին Երիցյան շնորհակալություն հայտնենք, որովհետեւ իսկապես Կոմիտասին անընդհատ նվագելը, Կոմիտասի անունը տալը եւ զբաղվելը հայկական եւ այսպես են պահպանում մշակույթը։ Այո, պահպանում են եւ աշխարհարչիք չասեն, որ մերն է Կոմիտասը հատկապես։ Տիկին Երիցյան շնորհակալություն, որ հատկապես իմիջայլոց մի շատ կարեւոր էլի գեղեցիկ առիթով չնայած որ թողել եք ձեր բալիկի ծննդյան հետ կապված թույլ տվեք ասել շնորհավոր։ Շնորհակալություն։ Առողջ բալիկ լինի, հատկապես
Իսկապես որ աղջիկ է դու երջանիկ եք։ Շփոթություն է, ասում ես աղջիկ, անուշ աշտարակ։ Շնորհակալ ենք, որ ընդամենը մի քանի օր է, բայց կարողացել եք օգնել, որովհետև մեծ համար էսպիսի մարդկանց բացահայտել մեծ հպարտություն է, առանց ձեզ չէր լինի։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ, անցնելով առաջ, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ իսկապես ուզում եմ հիշեցնել, որպեսզի հասցնեք ներկա լինել, այսօր ժամը 19-ին Արամ Խաչատրյանի տուն թանգարանում կհնչի դասական երաժշտություն, դաշնամուրային երաժշտության երեկոյի ընթացքում կհնչի Կոմիտաս, մեր սիրելի հյուրի մեկնաբանությամբ, ինչպես տեսնում եք, որ ոչ պակաս հայեցի ներկայացնում է Կոմիտասը։ Մենք փորձելով ամփոփել արդեն, վստահ եմ, որ մատուցվել է արդեն։ Կարող եմ մատուցել։ Այո, եթե կարելի է մատուցենք։ Խոհանոցից չհարցրեցինք, խոհանոցից օրինակ Էվրիկա հարցրի։ Այդ նուրբ ֆրանսիական խոհանոցից հետո հայկական այս խոհանոցը։ Tu n'as pas répondu à la question concernant la cuisine arménienne après la cuisine délicieuse française. Alors, quelles sont tes impressions? J'ai redécouvert une autre cuisine différente, évidemment. Իհարկե շատ տարբեր է մեր խոհանոցից։ J'ai beaucoup aimé. Շատ սիրեցի։ J'ai encore beaucoup à découvrir. Ես դեռ շատ բաներ ունեմ բացահայտելու, կարծում եմ։ Ես ասեմ, որ հայերի մեջ չկա մեկը, որը չի սիրում կրուասան։ Tous les Arméniens aiment le croissant. Բայց կարող ես ասել, որ մենք այսօր պատրաստել ենք վրացական խոհանոցից համեղ չախոբիլի։ Alors c'est chachobili, c'est la cuisine géorgienne aujourd'hui. Եվ դու կգնաս կհամտեսես։ Ես կարող եմ համտեսել եւ առաջարկել մեր հյուրին Շատակեր։ Մենք մեր հյուրերին, այո, հաղորդման վերջում իհարկե կառաջարկենք ծանոթանալու ոչ պակաս տեղը տեղին սննդարար վրացական խոհանոցի հետ։ Ինչպես արդեն ասաց Համլետը։ Ինչի՞ չես ասի ֆրանսիական խոհանոցի դեպքում, որովհետև այնտեղ մատուցվում է փոքր չափաբաժնով գեղեցիկ, այո, հենց այդպես։ Ու գալիս ես Հայաստան խորոված Զայնել է այդպես։ Այո։ Ոչ պակաս իմիջիալոտ այդ տենց ագրեսիվ է հնչում, ինչպես դու ես ասում չախոբիլի։ Դե, չախոբիլի դեպքում չես, հիմա ասա չախոբիլի։ Չախոբիլի։ Դες ալդենտե հնչում է, բայց չախոբիլի չի, չախոբիլի պիտի ասի։ Դες չի Համլետ։ Լավ, ես հուսամ մեր ժամանակը հերիքում է, որ Վարդգեզ համտեսի, թե չէ։ Տես պինցետո, Թե չի գնա։ շատ Թե չէ տաղավարից չի գնա։ Այս էլ ֆրանսիական լուծումներով չախոբիլի։ Նուրբ աշխատանք է տանում Համլետը։ Ահա, այդ դոլարը ձեզ, այս մնացածը ինձ, ինչպես ասում են։ Դե կարող ես գնալ այդ կացայով։ Չէ, բայց կատակը մի կողմ մի հատ հաճելի կլինի փորձել եւ ասել Համլետին աղա տեղն է թե ոչ։ Խնդրեմ։ Ահա, շնորհակալ եմ, որն եք փորձել։ Որը կցանկանաս բոլորը։ Վերջնական տեսքը հերոստատիտողին այդ սպիտակից փորձի։ Սպիտակից փորձել։ Վերջնական տեսքը հենց հիմա հերոստատիտողը կտեսնի։ Եվ կարելի է ասել նրանք ովքեր կհետևեն Համլետին, կստացվի, որ այսօրվա երեկոյին ընթրիքը պատրաստ է։ Լավն է։ Շատ։ Կացան տանում է։ Շատ, փառահեղ։ Անտի։ Դե սիրելի հեռուստադիտող, շնորհակալություն, որ հետևում եք առավոտյան մեր ծրագրին։ Էլի ինչպես միշտ լավ տրամադրությամբ փորձում ենք ամփոփել այսօրվա առավոտը, ձեզ վերջում ներկայացնելով լավ երաժշտություն եւ ասելով, որ մենք կհանդիպենք վաղը, այսօր գեղեցիկ միջոցառումներ կան, որ կարող եք գնալ ու ձեր երեկոն դարձնել ել ավելի գեղեցիկ։ Ցտեսություն կհանդիպենք վաղը։